Մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է ավանդույթի համաձայն Հայկ Նահապետյանը։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, շատ ծանր շաբաթ էր, իսկապես շարունակվում են խոշտանգումները, չնայած գերիներից 4 հոգի վերադարձան, մենք հիմա դրա մասին առանձին կխոսենք, բայց խոշտանգումները շարունակվում են և բանտարկյալների, քաղբանտարկյալների նկատմամբ և նաև հարձակումները, փոխծությունը և տիրադավությունը ևս շարունակվում է Նիկոլի կողմից։ Երևի սկսենք եկեղեցու թեմայից, գիտեք, ես միշտ ասում եմ, ես կարող եմ ունենալ շատ հետաքրքիր հյուրեր, շատ խելոք բաներ ասեմ, բայց մեկ է ժողովրդական իմաստնությունը, ինքը միշտ բարձր է և հաղթում է։ Երեկ հետևում էի, թե ինչ է տեղի ունենում Չարենցավանում, չնայած լավ էր, մեր գործընկերներից մեկը, հիշում եք, իր ճեպազրույցի, հարցազրույցի ժամանակ, ճեպազրույցի ժամանակ ջրբաներ էր խոսել ու հարց է խնդրել էին իրեն ուղղակի, որ ինչ-որ տեղեր չգնա։ Նիկոլին խնդրում են, էլի, ասում են, խնդրող անձը ինքը Չարենցավանց է, Մակարյանի մասն է։ Խնդրում են, ասում են, մի արի, էլի, էլ ոնց բացատրեն այս մարդուն, որովհետև իսկապես պետք է չհոգնել, անվերջ Նիկոլ Փաշինյանին հուշել, որ դու, այ ընկեր, դու իսկապես իրավիճակին չես տիրապետում, դու սխալ ինֆորմացիա ունես։ Եթե գալիս են ուժայինները և ստիպելով, մեծ մասամբ ստիպելով, որովհետև մարդիկ կարող են աշխատանքից զրկվել, իրենց հաջողում է։ Հետո նկատել եք, պարոն Նահապետյան, գնալով ավելի քիչ մարդ է իրենց հաջողում հավաքվել։ Այս վերջին անգամ ավելի խայտառակ վիճակ էր։ Ասում են, ուզում են դիմեն տարբեր բուժհաստատությունների, որտեղ մարդիկ, ասենք, երկարատև բուժման կարիք ունեն, ասենք, հոգեբուժարաններում և այլն։ Այնտեղից մարդկանց բերեն, հետո նորից տանեն։ Կարող է, թե չի չբացառել։ Ես չեմ բացառում, որտեղ մի նախադեպ եղել է ի դեպ։ Այո, նախադեպ եղել է, մարդը անկեղծ ու պատկերացնում եք, ինչքան ծանր վիճակում էր, որ մարդը խոստովանեց, որ իսկապես այս վիճակում իրեն, որովհետև գերեզմանատներին են դիմելու, պահակներին, ասեն, կարող է ծանոթով այդ մարդկանց էլ կարողանաք բերել, բերեք, հետ տանեք, բերեք ու տանեք, այս վիճակն է։ Բայց ինքը դե այստեղ ակնհայտ պարտվել է, մեծ-մեծ փրթում էր, որ ես հոկտեմբերին այդ հարցը կլուծեմ, մայիսից էր գնալու, մայիս ամսից, շուտով մի տարին կլրանա։ Այո, էս SMS, բայց այստեղ եկեղեցու հարցը չի մի հատ, իսկապես բնազդային բան գիտակցում, զգացողությունը կա ժողովրդի մոտ, գիտակցում կա, որ արմատից վերջնական ուզում են իրեն կտրել և զրկել և իրական, երբեմն լուռ, երբեմն աղմկոտ դիմադրություն կա և երբեմն շատ կոնկրետ ճակատային դիմադրություն կա, որտեղ մենք դա էլ ենք տեսել և խոսքով ենք տեսել և շատ կոնկրետ նաև գործով ենք տեսել, թե ինչպիսի դիմադրության է արժանացել։ Ինչն էր ուշագրավ Չարենցավանում, մի անհայտ կորածի մայր, ես ձեր թույլտվությամբ պիտի Նահապետյան մի քանի րոպե պիտի լսենք այս ողբացող կնոջը, որ դուք պատկերացրեք, միայն որդին չկա, արդեն 5 տարի է անհայտ կորած է, ինչ տառապանքի մեջ է և ասում է, միակ մխիթարությունս մնացել է հայ առաքելական եկեղեցին և հիմա դու եկել ես պղծելու, այսինքն Նիկոլ, չորս կողմից քեզ մերժում են, քեզանից հրաժարվում են, քո պիղծ լինելը ընդգծում են, քո պղծությունը ընդգծում են և ուղղակի քեզանից պահանջում են, որ մաքրես, մաքրվես, հա, ի դեպ շատ ուշագրավ էր նաև, որ այդ կինը խնդրում էր վեհափառ հորից, որ գնան դա, չգիտեմ, 10 րոպե, եթե կես ժամը, ուղղակի մաքրագործեն։ Դա էլ է լավ բան, մի քանի եկեղեցում արդեն եղել է, չէ՞, գնում են, այո, նման բան են, Գյումրիում էր, բան, գնում են հետևից, հիմա մի հատ կցուցադրենք դա, այդ կնոջ խոսքը, թե ինչպես Մարիամ, թե ինչպես են, ինչպես է արձագանքում և ինչ է ասում, ինչպես է մերկացնում Նիկոլին և ինչ ընդունելության է արժանացել ինքը Չարենցավանում։ Լավ, թափթփված են աշխատում Արփին ու Մարիամը, միջև կգտնեն, ասեցի 24 News-ի այն նյութն է, որտեղ որ են կինը խոսում եւ ներկայացնում է, թե ինչ վիճակ է, պիտի պատրաստի դա ունենայիք, ասեցի, չէ, առաջինն ենք ներկայացնում։ Ինչևէ, շատ ուշագրավ էր, միջև այդ կգտնեն, այդ կներկայացնեն, նաեւ գիտեք, որ Միքայել Սրբազանի գրությունը, չգիտեմ, դուք կներկայացնեք, թե ես ուղղակի կետ առ կետ, ինչպես եղավ արդեն, ունենք, խնդրեմ, լավ, սա լինի, հետո անցնենք Միքայել, խնդրեմ։ Որը ոչ տեղակոտակի թեմի առաջնորդ է։ Բոլորս գիտենք, որ ինքը ունի զավակներ, տղա աղջիկ։ Չէ, այստեղից չէ։ Տղա Քյարամյանը, որը որ կոծկեց մեր երեխաների գործերը 5 տարի։ Սրա մասին չի խոսքը, կա մեկ ավելի բան, երկար նյութ կար, որտեղ ինքը սկզբից խոսում է։ Լավ, սա դրեք, հետո մյուսը սկիզբը կգտնեք։ Կարմիսի երեխուն ճարեն, բաց հայտեն ճակատագիրը, իր տղայի թեփը գործով ա, ձեռքով ա եղել։ Ինքն արել էս գործերը, իրանք են ծածկադրփոցարել։ Նիկոլ Չերուկի հետ միասին։ Էլ չգիտեմ ինչ ասեմ։ Ասում եմ, այն մի հատ տեղը, որ ես ամեն կիրակի բոլորը կհավաստիացնեմ, բոլոր եկեղեցու դուրս եկած հավատացյալ են։ Նախ ստեղ 50% չկա հավատացյալ, բոլորը շինծու բերվածներ են։ Ես ամեն կիրակի գալիս եմ, եթե պետք լինի, ամեն կիրակի կնկարեմ, ուղարկեմ այն դեմքերը, ովքեր որ իրոք հավատացյալներ են ստեղի։ Ստեղ շինծու բերվածներ են։ Ստեղ 50% լինի մեր հավատացյալներից, թե չլինի։ Այդ մարդիկ էլ եկել են իրանց աղոթքի համար, ես ոչ մեկին չեմ կարա, լավ են արել, մեր եկեղեցին ա, մենք պիտի պահենք։ Նաև ասեմ, այս եկեղեցու զանգը որ կախել ա, կախել ա իմ տեքոր տղան, որը 20 թվականին զոհվել ա, էլ Նիկոլի թեթև ձեռքով Ջաբրայիլի զինվոր ա ելել, Հադրութի վերին թաղավեր հատվածում երեխեն զոհվել ա։ Այս պահին Ղափանում հողարկավորած ա Հարությունյան Զորիկ։ Ես ամեն ինչ փաստացի եմ խոսում։ Այսինքն դու ոնց ես եկել, այն եկեղեցին մտել եւ որ այդ անմեղ երեխեն այդ բանը կախել, զանգը կախել։ Դու այսօր եկել ես էդտեղ պղծես։ Խնդրեմ իմ երեխու համար։ Ձեզ քայլին։ Այո, քահանա, քահանան արտակարգ մարդ ա, երեխեք։ Ես իրան ընդունում եմ իմ երեխու տեղ։ Ես իրան ավագ քույր կարամ լինեմ։ Ինքը միշտ իմ ընտանիքի կողքին ա եղել, իմ բոլոր ցավերին ականատես ա եղել, իմ բոլոր վատացումներին ականատես ա եղել։ Ինքը միշտ ասում էր, ես քո արցունքը չեմ կարող տեսնեմ, Արցախ։ Ու հիմի այս երեխան ստիպված եղնում այս ամեն ինչը, չգիտեմ ինչի համար ա եղնում, ինչ եղնում, ինձ չի հետաքրքրում։ Ես քաղաքականության մեջ չեմ ուզում մտնել։ Ինձ ամենաքիչն ա քաղաքականությունը հետաքրքրում, ինձ հետաքրքրում ա իմ երեխեն։ Այնպես չի, որ ես եկել եմ պաշտպանելու Գարեգինին, ոչ, քավրիցի, ես Գարեգինին էլ եմ մոտեցել այս հարցով, մեր երեխեքի ոչ մի բան չի արել։ Նույնը, նույն մյուսները։ Ինչ վերաբերվում ա այսօր Առաքել արքեպիսկոպոսին, որը ոչ տեղակոտակի թեմի առաջնորդ է, բոլորս գիտենք, որ ինքը ունի զավակներ, տղա աղջիկ։ Ունի տղա աղջիկ, այդ նույն տղա Քյարամյանը, որը որ կոծկեց մեր Թող գնա, լավ, թող գնա։ Տարի, որ մենք հիմա չենք կարող մեսի երեխուն ճարեն, բաց հայտեն ճակատագիրը, իր տղայի թեթև գործով ա, ձեռքով ա եղել։ Ինքն արել էս գործերը, իրանք են ծածկադրփոցարել։ Նիկոլ Չերուկի հետ միասին։ Էլ չգիտեմ ինչ ասեմ։ Ասում եմ, այն մի հատ տեղը, որ ես ամեն կիրակի բոլորը կհավաստիացնեմ, բոլոր եկեղեցու դուրս եկած հավատացյալ են։ Նախ ստեղ 50% չկա հավատացյալ, բոլորը շինծու բերվածներ են։ Ես ամեն կիրակի գալիս եմ, եթե պետք լինի, ամեն կիրակի կնկարեմ, ուղարկեմ այն դեմքերը, ովքեր որ իրոք հավատացյալներ են ստեղի։ Ստեղ շինծու բերվածներ են։ Ստեղ 50% լինի մեր հավատացյալներից, թե չլինի։ Այդ մարդիկ էլ եկել են իրանց աղոթքի համար, ես ոչ մեկին չեմ կարա, լավ են արել, մեր եկեղեցին ա, մենք պիտի պահենք։ Նաև ասեմ, այս եկեղեցու զանգը որ կախել ա, կախել ա իմ տեքոր տղան, որը 20 թվականին զոհվել ա, էլ Նիկոլի թեթև ձեռքով Ջաբրայիլի զինվոր ա ելել, Հադրութի վերին թաղավեր հատվածում երեխեն զոհվել ա։ Այս պահին Ղափանում հողարկավորած ա Հարությունյան Զորիկ։ Ես ամեն ինչ փաստացի եմ խոսում։ Այսինքն դու ոնց ես եկել, այն եկեղեցին մտել, երբ որ այդ անմեղ երեխեն այդ բանը կախել, զանգը կախել։ Դու այսօր եկել ես էդտեղ պղծես, ստոր, անիծվես դու քո յոթը կորտով անիծվես։ Մեկը որ եկեղեցին է գնաց, քո մեղքը այնքան շատ ա, դու չես մաքրվելու, չես մաքրվելու, դու պիղծ ես, դու սատանա ես։ Այսինքն ամեն կիրակի գալիս եք, ես ամեն կիրակի չկա, տենց կիրակի ինչ պետք է այս կինը ասեց, խնդրեմ։ Գիտեք, իրոք ծանրավոր մարդը որդեկորույս հայրենիքի համար զոհված զինվորի ծնողների մոր անեծքին ու նզովքին արժանանում։ Կարող է Նիկոլը եւ իր նմանները այս ամեն ինչը որպես Գյուլնազ տատի հեքիաթ են ընդունում, ասում են դե խոսքեր ասեց էլի, ոչ մի բան էական չի լինի։ Բայց նա ով հավատում է Աստծուն, հավատում է իր խոսքին, հավատում է գրվածքին, այսպիսի բաներ անհետևանք չեն լինի։ Ընդ որում սերնդե սերունդ է գնալու սա։ Եվ այդ կնոջ խոսքերում որքան ցավ կար, կորուստ։ Ընդ որում ասեմ ձեզ, ինքը նաև հետաքրքիր է այդ եկեղեցու քահանայի պահով, որին եկել են, ճնշել են, որին փորձել են, որ միանա, հա, մոտ 500 մեր եկեղեցու ամուսնացյալ քահանաներից վերջնական դրանք ցուցակը տպեցին, 24 հոգի։ Սա է ընդամենը, եւ կարծում եմ, այո, եկեղեցու հետ այս պատերազմում Իրականում եկեղեցու դեմ չի, եթե ավելի, ոչ էլ վեհափառ հայրապետի։ Իրականում ձեռնոցը Աստծուն է նետված, որտեւ իր օծյալի վրա սուր բարձրացնողը նույնն է, թե Աստծո դեմ սուր բարձրացնի։ Այդ պարտվելու է, այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Առավես որ վեհափառ հայրապետը եւ հարյուրավոր հոգեվորականներ, տասնյակ հազարավոր եկեղեցու հավատավոր ու նվիրյալ հետևորդներ կանգնած են, սարի պես են կանգնած։ Եվ օրվա իշխանությունները իրանց տերի հանձնականով չգիտեն ինչ անեն։ Ինչ անեն եկեղեցու խնդիրը շատ պարզ է։ Առաջին քայլ վեհափառ հայրապետի հրաժարական, երկրորդ քայլ եկեղեցու մասնատում, երրորդ քայլ նոր եկեղեցու ստեղծում իրանց կողմից իբր կաթողիկոսի։ Չի հաջողել արդեն մասնատել։ Ինքը, ես ասում եմ, առաջ չկա Հիմա արդեն մի մասնատում։ երեք եկեղեցի ինքը կարողացել է գրավել եւ այդ Չէ, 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 այդ երեք եկեղեցին, այդ գրավելը խիստ հարաբերական է, որ Դե մարդը բանալիները դրել է գրպանեն, խուժանը։ Լավ, հիմա դրել է, ասենք ինչ, ասենք դրել է, հա։ Նույնը Մասիսին, ասենք, առաջնորդարանը չի զիջում, կոնկրետ նշանակել են, բայց երեկ պատարագ էր տեղի ունեցել նորաբացում, լեփ լեցուն, այսինքն ժողովուրդը մեկը Չէ, բայց դա գիտեք, մյուս կողմից էլ ինքը հակառակ բան էլ ունի, էֆեկտ էլ ունի։ Այս կեցվածք ինչ որ իրենք անում են, սա ժողովրդի այն հատվածը, որի համար եկեղեցին, հավատը, վեհափառ հայրապետը, դրանք արժեքներ են մեծագույն, իրենք արդեն կանգնում են։ Առանց իրե շատերի համար կամ մի մասի համար դա երկրորդական բաներ, տենց լուրջ չեն նայում, բայց վստահեցնում եմ ձեզ, որ Նիկոլի այս քայլերը իրականում նաև որպես վիրուս այն օրգանիզմի մեջ, որ ուզում են մտնեն, արտացնում է առողջ բջիջներին։ Եկեք գնահատենք այսօրվա ժողովուրդը եկեղեցու կողք կանգնած, վստահաբար 18 թվականի ժողովուրդը չի, համաձայն եք։ Իսկապես փոխվել ենք։ Եվ հետո այն ինչ ովքեր որ դուրս են գալիս, ես ուզում եմ շատ հակիրճ Հովհաննեսի 2:19-ից մի մեջբերում անել։ Շատ հստակ է ասում եւ հենց այս անձանց համար ասում։ Այն ժամանակ իհարկե կային որոնք որ ընդվզում էին, հակաթոռ էին ուզում ստեղծել։ Ասում է, մեր մեջից ելան նրանք, բայց մեզնից չէին, որովհետեւ եթե մեզնից լինեին, ապա մեր մեջ էլ կմնային։ Բայց մեզանից ելան, որպեսզի հայտնի լիներ, որ նրանք ամենքը մեզանից չեն։ Հստակ ասում։ Հավասիկ հիմա դուրս են եկել, 10 դուրս են եկել, 24 դուրս են եկել, բայց 500-ից 485-ից հանում ես 24, անում է մոտ 460 քահանա ամուսնացել։ 55 քահանայից եպիսկոպոս, արքեպիսկոպոսից հանում ես 10, մնում է 45։ Սրանք նրանք են, ովքեր ընկրկեցին եւ մարմնավոր մտածեցին։ Ես չեմ կարծում, սրանց ուշք ու միտքը դուրս գալն ա եղել, բայց իրենք պարտավոր էին հոգեվորով գնահատել։ Գիտեք, որ նաև համալրեց Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանը Միացյալ Նահանգներում է ինքը, հատկապես Լոս Անջելեսի հայությունը գիտի, այս Սրբազանին գրում էին, չէ, որ այս մարդը պատրաստվում է միանալ։ Հիշում եք, ասում են, որովհետև այստեղ շատ լուրջ աշխատանք է տարել, այնտեղ դեսպանը, Մակունցը, Մակունցի հետ հարաբերություններ ունի, մամուլում էլ այդպիսի կաթողիկոս լինելու, բայց իր անցյալի հետ կապված այդ բաները մտածում է ինչը, ծածկադմփոցիով պիտի անցնի, դրա մասին որևէ մեկը չի հիշում, չի խոսում, չգիտի, հա, պարոն Նահապետյան։ Ինչի վրա է հույսը։ Չէ, չնայած եթե դու գնում ես համագործակցության այդպես պիղծ, տիրադավ երկիր ծախած սրիկատականքների հետ, բնականաբար մտածում է, եթե այդ այս սրիկայակույտին ամեն ինչ մարսել են, հիմա իր անցյալի հետ կապված այդ պղծություններն ինչ ա, որ ինքը չմարսի, մաներ մոներ բաներ են, դե այդպես մտածում, այնտեղ չգիտեմ, ինչ որ թեմաներ կան, բաներ կան, ես իհարկե չեմ պնդում, բայց այնտեղ մանկապղծություն են խոսում, ինչ որ շեղված ինչ որ բաների մասին են խոսում, ճիշտ է, կա այդպիսի բան։ Մեկ էլ հանկարծ այս մարդը այսպիսի հայտարարություն է տարածում, ուղղակի սատկացրել եւ ապտակել է, ինչ շռնդալից ուղղակի ապտակ հասցրեց իրեն, մերկացնելով բառից բուն իմաստով Միքայել Սրբազանը, որովհետեւ շատ լավ գիտի այս տիրադավի, այսպես ասած, ուղն ու ծուծով լավ գիտի ով է, ինչ է, եւ պատկերացրեք այդ վիճակում, ծանր հիվանդ վիճակում Միքայել Սրբազանը այնուամենայնիվ երկար բան բացատրելուց հետո գրել է կետերով հետո իբրև վեհափառ հայրապետը պարտակել է Արշակ Սրբազանի վերագրվող անպարկեշտ արարքը չակերտների մեջ։ Ավելորդ է այս ծիծաղելի մեղադրանքին անդրադառնալ, որովհետեւ գոնե իր հետ համաձայնեցրեք, իրար հետ համաձայնեցրեք, ասում է ձեր ասածը։ Մի տիրադավ հայտարարում է, որ վեհափառը պատվիրել է այդ տեսանյութը, վառելանյութ է։ Իսկ մյուսը ասում է պարտակել է։ Այսինքն բան է, էլի, դեբիլների բան են։ Գործ եք անում, գոնե պայմանավորեք։ Մեկը գնում է մեծագլխի մոտ մտնում է, ասում է պարտակել է, այդ սրբազաններից մեկը։ Մյուսն էլ ասում է, չէ, բանը, մեկը ասում է, չէ, ինքն է արել, մեկն էլ ասում է, չէ, ինքը պարտակել է։ Ճիշտ է ասում Միքայել Սրբազան, մի հատ կողմնորոշվեք, ասում է, ցավալիորեն կրկնվում է գլխավոր մոլագարի կողմից շրջանառության մեջ դրված այն թեզը, թե վեհափառը պարտադրված է ուրեմն բանին, աղան աբեղային, սա նույնպես պատճառ չի կարող լինել, որ սոսկ առիթ, իսկ իրականություն է, որ նախկին աբեղայի կողմից իշխանություններին հասցեին արված դժգոհություններին ի պատասխան, վեհափառը պարզապես հարցրել է, իսկ այդ դեպքում ինչու դու եւ մայրը ցուցարարներու շարքում չեք։ Ուրեմն մեկ աբեղան գնացել է, անդադ բողոքել է, սա ինչ է, սա ինչ է, եկեղեցու դեմ, եկեղեցու դեմ, եկեղեցու դեմ, վեհափառը ասել է, դե եթե այդքան դժգոհ ես, դու ինչի նրանց շարքերում չես։ Սա գիտես ոնց են պտտացրել շրջել, որ իբրև թե վեհափառն ասում է, դե գնացեք, պարտադրել է, դե գնացեք։ Սրիկա է, բան է, իրա նման սրիկաների է հավաքի իրա շուրջ էս բանը, ազգակործան պատուհասը։ Կուսակրոնության ուխտի խախտման մասին է խոսում, ես էլ է ճիշտ ասում, ես այն թեման է, որ մշտապես եղել է եւ արդյոք սրա համար է, եթե կուսակրոնության խախտման մասին խոսեն, վայ, բա որ հանկարծ, այստեղ իհարկե փակագծերը չի բացում Միքայել Սրբազանը, բա որ հանկարծ սկսեն այս համապատասխանի նկարը արժեր գտնել եւ դնել, չէ, այդ պիղծ մարդու նկարը արժեր դնել, մի հատ ցուցադրել, թե էս, եւ ընդհանրապես հետեւություն պիտի անեն բանի Լոս Անջելեսի հայությունը, գնան այս մարդու պատարագին մասնակցեն, ամոթանք տան, չգիտեմ, ստիպեն, ասեն, որ դու իրավունք չունես պղծելու հայ առաքելական եկեղեցին եւ դու ընդհանրապես ինչով ես զբաղված։ Հետո ասում է, փաստորեն հեղինակը անվերապահ հնազանդության վեհափառ հայտնելու փոխարեն նույնը սկսել է հայտնել երկրի գլխավոր հանցագործը, որը կիսատ-պռատ ինչ որ թղթիկը ճիշտ է ասում, որ փոխանակ բանի հիմա անվերապահ այնտեղ մեղադրում է, բայց այստեղ անվերապահ ասում է բանի նկատմամբ, էլի էս պիղծ տիրադավի նկատ, տիրադավ չի, այս դեպքում Նիկոլ ինչ ասեմ, եւ ազգակործան է, եւ չգիտեմ ինչ։ 27 տարի շարունակ վեհափառին քծնող, շողոքորթող խմբակը գոհ չէ վեհափառի գործելաոճից։ Իա, իրոք կասեր դասականը, ում հանդեպ այսօր տիրադավներից ոմանք նույն հնազանդ կեցվածքն ունեն, ինչ ունեն այսօր գլխավոր մոլագարի նկատմամբ։ Այսինքն դուք երեսպաշտ եք, սուտ եք, կեղծ եք, մեկ բառով փարիսեցի։ Դուք այնտեղ սրբազանի բանը վեհափառի նկատմամբ միշտ կեղծ, շողոքորթ, համաձայն բան, մեկ էլ այսօր այդ ամեն ինչ ում նկատմամբ է դրսևորվում, ազգակործան պատուհասի նկատմամբ։ Սա պարզապես զրպարտություն է, վեհափառը խոսքով եւ գործով միշտ, բացառապես միշտ եղել է քաղաքականացման դեմ։ Սա ասում է, ես էլ եմ սա պնդում, որովհետեւ ես մշտապես լսել եմ դժգոհություն, ավելին ասեմ, ես չգիտեմ դուք ոնց, ես էլ նաեւ անդադ ասում եի, այստեղ էլ գործիչներ կան, որ պիտի քայլ անի, խոսի եւ այլն եւ այլն, բայց իհարկե վեհափառը մեզանից եւ շատ ավելի իմաստուն էր, եւ շատ ավելի խոհեմ էր, եւ շատ ավելի համբերատար էր, եւ ավելի, այո, շատ ճիշտ եք, շատ ավելի իրազեկ էր, եւ ինքը ինչքան էլ փորձում էին ներքաշել հայ առաքելական եկեղեցին քաղաքական պրոցեսների մեջ, ինքը իրեն այդ ամեն ինչից հեռու էր պահում։ Մեկ այլ անհիմն եւ անհեթեթ մեղադրանք, շատերը կպնդեն, որ հեղինակություն է, հեղինակություն չակերտավոր վարկաբեկել, գոնե մի գրագետի ցույց տայք, որ վարկաբեկել, հա, նաև ցույց, այս ամենով հանդերձ, նաև ցույց է տալի, որ դու սովորական բանը, անգրագետ, տգետ մարդիկ եք, սրբազան լինելով երկու ուղղագրական սխալներով ու չգիտեմ, տառասխալներով շատ անհաջող իմիջիայլոց նկար դրեցիք։ Բան է, գլխավոր պատճառների մեծ պատճառը, տեսեք, չկա էլ չի կարող լինել, տիրադավը հերձված հանուն, հա, այստեղ համեմատություն է անում եւ ասում է, թե ում նման է եւ ում նման են սրանք, եւ նաեւ այնտեղ մեկ այլ կարեւոր բան, որ ինչ աղանդներ են վխտում Լոս Անջելոսում եւ ինչ քաղաքականություն է վարում, եւ ասում է, եթե դուք ազնիվ լինեք, կասեք, թե վեհափառը ինչ ահռելի մեծ աշխատանք է արել եւ ինչու իրեն նախորդ այդ վեհափառներից որևէ մեկը չնախաձեռնեց դա մայր տաճարի ամբողջ վերանորոգչական աշխատանքը եւ ոչ միայն վերանորոգել եւ կառուցել 328 եկեղեցի եւ այլն, եւ էլի շատ կետերով ես իհարկե իմ էջում դրել եմ եւ խորհուրդ էի տվել, որ անպայման ծանոթանալ, որտեւ ոտքից գլուխ բան է անում, մերկացնում է այս տիրադավներին։ Ես արձագանքեմ կոնկրետ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի շատ ավելի ընդգրկուն եւ թիրախային, թե ինչ են պատրաստում այսօր եկեղեցու դեմ գործողություններ անողները։ շատ հետաքրքիր է եւ շատ հակիրճ ձևակերպում է տվել, բայց շատ հետաքրքիր է։ Ասում է. այո, եկեղեցին կենդանի օրգանիզմ է, բարեկարգության կարիք ունի միշտ։ Այս արձագանքում է, որ ասում են մենք եկել ենք բարենորոգենք, բարեկարգենք եւ այլն։ Սակայն օվկիանոսը դրսից մաքրել անհնար է, մանավանդ որ այն ինքն իրեն մաքրելու անբացատրելի հատկություն ունի։ Շատ հետաքրքիր է, էլի։ Այո։ Ինչ համեմատություններ է։ Շարունակությունը։ Նույնը վերաբերում է մանավանդ հայ եկեղեցուն։ Ասում են. մենք Տիրոջը չենք դավել, քանզի Տերը Քրիստոսն է։ Այս ուրացողների մասին։ Հիմա ուշադրություն։ Բողոքականություն բուրող այս հաստատումը ձեր դեմ է աշխատում։ Ուրեմն Տերն անկարող է իր եկեղեցին բարեկարգել եւ օգնության է կանչել ձեզ եւ ինչ որ մորագարի, որ իրեն Լյութերի տեղ է դրել։ Ինչ, ես ասում, ես կիսվեցի այս նյութը, մի օր էլ չի անցել, անչափելի արձագանքներ, տարածում եւ այլն, եւ վերջում։ Ասում է, վեհափառ հետ կարելի է եւ պետք է լինել գուցե հաճախ անհամաձայն։ Ի դեպ, որը Միքայել Սրբազանը պարբերաբար ուներ մինչեւ այս դեպքերը։ Այո, այո։ Հիմա շարունակությունը։ Սակայն անհնազանդ երբեք։ Այս տարական ճշմարտությունն էլ չգիտեք, սակայն բարեկարգության մասին եք խոսում։ Ես կարծում եմ, այս դասական իմաստով են ինչ որ Միքայել արքեպիսկոպոս Հաչապյանը ասել է, սա ցույց է տալիս հավաքական առումով ամբողջ ընդգրկուն ցանկությունը, բողոքականության հենքի վրա նոր եկեղեցի սարքելը, Պղծությունը, դավաճությունը, քծնանքը, ուրացումը, շահամոլությունը, ամբողջը ցույց է տվել։ Եւ զուգահեռը, ասում եմ, ինչպիսի հրաշալի օրինակ, ասում է, օվկիանոսը ինքը իրեն մաքրելու հատկություն ունի, այսինքն եկեղեցին համեմատելով իրականում օվկիանոսի հետ մաքրողը Տերն է։ Այսինքն ասում է, Տերը չի կարող բարեկարգի, ոմն մարդիկ են։ Հիմա ես այս կարդալով, երբ որ տեղադրեցի, հիշեցի մի դրվագ, որի մասին այս տաղավարից ասել եմ մի քիչ երկար, բայց հիմա հակիրճ ասեմ։ 2018 թիվ, հունիսի 5, երրորդ մաս, նախկին Սա է տիրադավը, Լոս Անջելեսի հայեր, այն որ ամբաղ-զամբաղ ապրում եք, տեսեք։ Ուրեմն 18 թիվ հունիսի 5, այդ նոր Հայաստան նոր հայրապետ շարժումը սկսեց հունիսի 6-ին։ Նախորդ օրը ես ինձ հրավիրել էին զրուցելու նախկին աբեղա հայր Կորյունի, նախկին քահանա Տեր Արմենի եւ այն շտաբի անդամների, որոնք պետք է վեհափառի ու եկեղեցու դեմ արշավ սկսեին։ Ինձ հրավիրել էին զրուցելու։ Եվ որպեսզի ինձ համոզեն, որ ամեն ինչ շատ ավելի բարձր մակարդակով է եւ այլն եւ այլն, ասում էին բաներ, որը այդ գործանողը ընդհանրապես որից մեկ է չկիսեր։ Իմ հետ կիսել ակնկալելով, որ ես իրենց քարոզչական դաշտում ինչ-որ բաներ պիտի օգնեմ, բայց ես մանրամասները չեմ պատմում, ուղղակի մի դրվագի մասին ասեմ։ Հարցրեցի ես, ասի հայր Կորյուն, ասի, այն ժամանակ աբեղա եւ կարգավիճակ ուներ, իմ կողքն էլ նստած էր, Տեր Արմենը դիմացս էր նստած։ Ասի վեհափառ հայրապետը օծյալ է, մի պահ պաուզա տվեց նախկին հայր Կորյունը, ասեց, այո, օծյալ է։ Տեր Արմեն ասեց, ես մի վայրկյան դուրս գամ սենյակից, ասի, չէ, Տեր Արմեն, հարցիս պատասխանի նոր դուրս արի։ Ասեց, այո, օծյալ է։ Ասի, հիմա ոնց, դուք օծյալի դեմ սուր եք բարձրացնում։ Ասի, Սավուղ ու Դավիթ թագավորի օրինակը ես պիտի բերեմ ձեզ, թե դուք ինձ։ Եվ ինչ ասեց, օրինակ, Տեր Արմենը այդ ժամանակ, այսինքն իրենք մեղմ ասած թակարդի մեջ հայտնվեցին այդ օծյալի պահով։ Հիմա ինչպես ասում են, մարմնավորով ուզում են կրուտի տանեն, որ դուրս գան, էլի, որ թե ինչու են անում օծյալի դեմ։ Ասես 20 տարի սպասել, բառացի եմ ասում։ 20 տարի սպասել ենք, մի 20 տարի էլ պիտի սպասենք։ Ուզում եմ ասի, որ եկեղեցում 20 տարի վեհափառը կառավարել է, շատ վատ է կառավարել, ինչա մի 20 տարի էլ պիտի կառավարի, ես էլ արձագանքեցի հետեւյալ կերպ։ Ասի, ուզում եք ասել Աստված արձակուրդում է, դուք էլ Աստծու տեղն եք։ Այ ես զուգահեռը, ես որ կարդացի Միքայել Աճապյան, ես հիշեցի այդ դեպքը։ Ու այդ ասելուց հետո, ասենք, համատարած լռություն։ Այդ շտաբի անդամները կողքի սենյակում, բայց լրիվ լսում էին, էլի։ Այն Կարեն Մարեն Գյումրիից սա նստած էին։ Հա, հիմա ինչի համար եմ սա ասում, որ իսկապես սա այս դեպքերի հավաքական խտացված եւ փայլուն զուգահեռն է տված օվկիանոսի հետ կապված իսկապես։ Օվկիանոսը ինքնամաքրման մեխանիզմ ունի։ Եկեղեցին եւս, եւ այդ ինքնամաքրումը, որը ներսից տեղի է, բարեկարգումը, եթե պետք է, դա Աստծով ալնելու, ոչ թե մի խումբ մարդկանցով, որոնք իրենց Աստծու տեղ են դրել, փորձում են, եւ եկեղեցին ուզում են բարեկարգել։ Բայց ամենակարևոր բանը դուք ասեցիք, այ Հովնանի մասին խոսելուց Միքայել Սրբազանը իրական, այսպես հավաքական, այս տիրադավների, այս պիղծ մարդկանց կերպարը ցուցադրեց, որ դուք ինչպիսին եք, եւ բան փաստերով, որ դուք, որ հիմա երեսպաշտությամբ եք, փարիսեցությամբ եք զբաղվում, հա, կեղծ եք, սուտ եք, շահամոլ եք, սրիկա եք, տիրադավ եք, դավաճան եք, բոլոր, բոլոր, բոլորի դա վերաբերվում։ Երբ որ մեկի աթոռին կպան գուսանի Շվեյցարիայի, ինքը մեկ էլ պարզվեց, որ չէ, ինչ որ դա ոտից գլուխ բարեփոխման ենթակա ես դու, կամ այս պիղծը, այս պիղծը, որ բացահայտի, մեկ էլ պարզվեց, որ ինչ որ բարեփոխման բանի ջատագովներն են, բայց սրանք միշտ եղել են, ինչպիսին են եղել, պարոն Նահապետյան, այդ ժողովներին։ Այդ ընդ որում, այս երեք սրբազանը, շատ կոնկրետ եմ ասում, Արշակ սրբազանը, Միքայել սրբազանը եւ Բագրատ սրբազանը, ես վստահ եմ, որ դուք էլ եք այդ ինֆորմացիային տիրապետում, որ ներքին այդ բոլոր ժողովների քննարկումների ժամանակ ամենադիմադրող, դժգոհող, բողոքող, չէ, իր կարծիքը պնդող, ովքեր են եղել այս երեք Ճիշտ է, ճիշտ է։ սրբազանները, ընդ որում ում, եւ բանը վեհափառ հոր հետ այդ քննարկումների Այսինքն, բանի եթե ժամանակ։ այստեղ եւ դրա մասին Միքայել Աչափայանը Ակնարկում է, ասում է, է, այո, այո, ասում է, որ այդ ուր էիք, Այո, բայց մենք այդ ժամանակ խոսում էինք, Դու այդ ժամանակ բայց խոնարհ, հնազանդ էինք, Այո։ մենք հնազանդ էինք, Իհարկե բայց խոսում էինք։ կապիկներ էիք, հետևից գուցե բամբասել եք, եւ բան եք արել, չգիտեմ ինչ որ սենց, բայց այն այդ քննարկումների ժամանակ վախվորած, խոնարհ, հնազանդ, այդպիսին ա եղել բանը, ձեր կերպարը։ Ու դուք սուտ եք եւ կեղծ եք ոտքից գլուխ, եւ դուք շարունակում եք այս տիրադավ ազգակործան տականք Արցախ հանձնող սրիկա վիժվածքի հետ ճանապարհ անցնեք։ Եւ դուք այլևս դառնում եք բոլորդ Արցախ վաճառող, բոլորը դրա մասնակիցն եք, արդեն դառնում եք, ով որ միանում է այս բանը սատանա Արցախ վաճառող տականքին։ Եվ հիմա տեսեք, նաև խոշտանգումների, ես ուզում եմ մյուս թեմային անցնել, բայց եթե ամփոփենք, հա, այս թեման, պարոն Նահապետյան, Ես ինչ կարող եք ասել։ արձանագրում ենք եկեղեցու հետ կապված ամբողջովին Նիկոլի պատվիրատուները ձախողվել են։ Ամբողջովին։ 6 քայլ են արել, մտածված, կազմակերպված, 6-ն էլ ձախողվել է։ Ինձ սովորաբար իմ մտերիմները, ընկերներս ու ոչ միայն, նաև փողոցում, երբ հանդիպում եմ քաղաքացիների կամ եկեղեցում պատարագի, մեր եկեղեցու զավակների, մեր քույրերի, եղբայրների, իրենք էլ են ասում, պարոն Նահապետյան, դուք ասում եք, որ փաստորեն ձախողվել է, ուրիշ ինչ կարող է անել։ Ես էլ ասում եմ, որ պետք է պատրաստվել ամենավատթարագույն սցենարին։ Ո՞րն է դա։ Ու վատթարագույն սցենարը առաջին քայլը վեհափառ հայրապետի ձերբակալությունն է, ուղղակի ապօրինի ձևով, բայց դրանից վեհափառ հայրապետը ինքը իր կարգավիճակից չի փոխվում, կապ չունի ինքը որտեղ է նստած։ Սա նշանակում է, որ եթե ձերբակալություն եղավ եւ Հայաստանի ներսում եւ Հայաստանի սահմաններից բոլոր այն պետություններում, որտեղ կա հայկական համայնք եւ մեր եկեղեցիները, շուրջօրյա ժամանակացույցով պիտի կեցված դրսևորեն այդ արարքի դեմ։ Ամենախիստ կեցվածքը եւ Հայաստանի ներսում, եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Ես կարծում եմ, որ Փաշինյանի տերերը այնուամենայնիվ այս տարբերակը հաշվել են, մտածելով, որ կարող է դա հանկարծ Հայաստանում առաջացնի այնպիսի ներքաղաքական ճգնաժամ, որը պատճառ հանդիսանա մինչև ընտրություններ իշխանափոխության։ Սկզբունքորեն չի բացառվում։ Ես ասում եմ, վատթարագույն սցենարը, որտեղ Նիկոլը մեծ սիրով այդ կաներ, հետո քանի որ այդ մարդու մոտ անսխալականության բարդույթ կա, այն ինչ որ ինքը անում է, ինքը միշտ ճիշտ է, իրեն միշտ համեմատում է, չէ՞, տարբեր պատմական դեմքերի, այրերի, մեկ-մեկ Աստծո հետ եւ այլն։ Հիմա ինքը մեծ ցանկություն կունենար նման արարք անել։ Ես կարծում եմ այդ արարքին համարժեք եւ մեր ժողովուրդը, մեր եկեղեցու հավատավոր նվիրյալ զավակները, Սփյուռքը եւ եկեղեցին պատրաստ լինեն 100%-ով։ Որ պահին Աստված մի ասի նման արարքի գնաց, հայությունը պիտի փոթորկվի երկիր մոլորակի, նույնիսկ այն պետություններում, որտեղ անգամ եկեղեցի չկա։ Մեկ անգամ եւս եկեք մեր հայրենակիցներին ասենք, եթե ձեր զավակներին դուք կնքում եք կամ պսակադրություն եք անում այդ կարգալույծ եղած, պսակադրություն անում կամ կարգալույծ եղած քահանաներն ու հոգևորականները, ապա դա ինչ է, պարոն Նահապետյան։ Մեկ անգամ եւս խնդրում եմ դիմել եւ ասել, որ մի տարեք ձեր որդիներին այդ կարգալույծ եղած պիղծ, տիրադավ սրբազանների, քահանաների մոտ կնունք, Լավ, ես այս տաղավարից առաջին անգամ դրա մասին ասեցի, Հովհաննավանքը առաջին դևերի խնջույքը հոկտեմբերի 26-ին եղավ։ Մի քանի օր առաջ, 2-3 օր առաջ, այստեղ ես բերեցի հին ուխտից հրեաների Հերոբովամ անունով մի թագավորի պատմություն, որը ինքը իրեն քահանա էր հռչակել եւ տաճարում արարողություններ էր կատարում, դրա դա բավարար չէր, ինքը նաեւ այլ անձանց էր քահանա կարգել։ Ըստ Աստծո կամքի Հակոբի 12 զավակներից քահանայից 10-ը Ղևի սերունդն է, որից մեկ իրավունք չունի քահանա կարգվել, եթե սերնդից չի, գենետիկորեն, հա, արյունով։ Հիմա հաջորդ թագավորը Բաասամը հրեաների եկավ, մերու մանուկ, կոտորեց բոլորին, որտեւ Աստծո վրեժը, ցասումը եւ զայրույթը շատ ահավոր է։ Այնքան ահավոր, որ կարա երկիր մոլորակ մարդկություն ոչնչացնի, կենդանական բուսական աշխարհ մի ճուղ թողի Նոյով վերընձյուղեց։ Եւ ուզում եմ ասել, որ այս մարդիկ հասկանան, նաեւ մեր ժողովուրդը հասկանա, որ այն մարդիկ, ովքեր իրավունք չունեն նման արարողություն անել, նախ մարմնավոր առումով են սխալ որոշում կայացրել, իսկ հոգեվոր առումով մարդը իրավունք չունի, այդ ոնց որ թե ասենք դու տանես խարիզմատ մի եկեղեցու արարողության ժամանակ, ասենք ենթադրենք, եթե կա մկրտություն կամ ավետարանական եկեղեցու, մկրտություն անես, հետո բերես ասես ինքը մեր եկեղեցու զավակ ա, տենց չի լինում։ Եւ հետեւաբար բոլոր այդ արարքներ ինչ որ անում եք եւ ցանկացած ծես, դրանք անվավեր են նյութական առումով։ Խնդրանք, որ անպայման ճշտեն։ Անպայման։ Փորձեն ճշտել, կարգալույծ եղած են թե ոչ։ Այս տիրադավների, այս պղծության գնացող հուդաների, դավաճանների հետ են թե ոչ։ Խնդրում եմ, սիրելի հայրենակիցներ, անպայման ճշտել, նոր գնալ այդ կնունքի եւ հարսանեկան արարողության։ Ես մի օրինակ էլ եմ ուզում բերեմ, ուրեմն 2019-20 թվականին, երբ որ այդ 18-ի նոր Հայաստան նոր հայրապետը ձախողվեց, այնուամենայնիվ չհանգստացան եւ մի քանի կարգալույծ հոգեվորականների, այդ թվում նաեւ Ռուսաստանում նախկին Ռուսաստանի եւ Նոր Նախճեւանի թեմի նախկին առաջնորդ, ես ավազանի անունը չգիտեմ, Տիրան Սրբազան, բայց կարգալույծ է եղել, նա մի քանի հոգեվորականներով եկել էր Սևանի ավազանում, Մարտունիում, Գավառում, խոնարհված եկեղեցիներում ծեսեր էր անում եւ ինչ որ մարդկանց, ուրեմն, բաներ, կարգավիճակներ էր հոգեվորականների տալիս։ Մի դեպք այդպես եղավ, ինձ ընկերները զանգեցին, ասի նման բան ա եղել, ասի, բայց ձեր տարածքն ա այդ։ Եւ ասի, հա, ասի, դուք իրավունք ունեք տնօրինելու, ում որ տարածքն ա, կարեք եւ թույլ չտաք։ Սիրով, քրիստոնեական սիրով բացատրել էին եւ այդ մարդիկ երկրորդ անգամ չէին եկել։ Մենք հասկանում ենք, չէ՞։ Այնպես որ պահը գալու է, այս քրիստոնեական սիրո դրսևորումը նաեւ այդտեղ կարող է լինել։ Շատ լավ։ Խոշտանգումները շարունակվում են, հենց հիմա մի դիմաց մեր գործընկերները, ուրեմն ակցիա է տեղի ունենում, գիտեք, որ արդեն 11 օր շարունակ մեր գործընկեր Նարեկ Սամսոնյանը հացադուլի մեջ է, բացի այն, որ իրեն հատուկ պայմաններ էր պետք եւ բժշկական հատուկ հսկողություն, գիտեք, որ տարել էին ավելի սարսափելի ծանր խցի մեջ էին պահում Նարեկ Սամսոնյանին, երեկ իր վիճակը շատ ծանր վիճակում է եղել, տեղափոխել էին հիվանդանոց, կես ժամ պահելուց հետո նորից բերել էին խուց։ Մի դրական բան կա, որ վերջապես սրանց փաստաբանները արթնացել են, սա վերաբերվում է Սամվել Կարապետյանի եւ մյուսների փաստաբանների, որտեվ իրանց բանը ինչ որ հիմա ժպիտով միշտ դուրս են գալիս, հատ անմեղսունակ ինչ որ հայացքով, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ բան է, ողջույններ են ձեզ ուղարկում, ես անցած անգամ սրա մասին խոսել եմ, սա նաև տարածվում էր պատգամավորների վրա, ովքեր որ սրբազանների հետ հանդիպում էին կամ մյուս քաղբանտարկյալների հետ հանդիպում դուրս էին գալիս, այդպիսի հայտարարություններ, չկա այդպիսի բան։ Իմիջիայլոց, երբ որ մենք սրա մասին խոսում ենք, պարոն Նահապետյան, ասում ենք, խոշտանգում ենք, հիվանդ են, այսպիսի վիճակում են, բանը, այս շները իրենց շներին հարձակվել են տալիս, միանգամից սկսում է այս բաները, ֆեյքերը հարձակվել, հա, սկսում են զվարճանալ, հրճվել, բան, ինչ է, բոլորը հիվանդ են, բոլորը, ուրեմն սարսափելի պայմաններում են պահում, նախ ինքը շատ լավ գիտեր, որ սրբազաններից մեկը քաղցկեղով հիվանդ է, մեկը շաքարով ինչ է, Շաքարային դիաբետ։ Այո, դիաբետով հիվանդ է Բագրատ Սրբազանը, այդ շատ լավ գիտի։ Ինքը շատ լավ գիտի, որ ինչ է, Գյումրու քաղաքապետը մի քանի Վարդան Ղուկասյանը մի քանի, չգիտեմ, ծանր, որ դուք գիտեք նախ ինչերի միջով է անցել Վարդան Ղուկասյանը եւ ինքը մշտական բժշկական հսկողության տակ եւ բազմաթիվ հիվանդություններ ունի, բառից բուն իմաստով շարունակում է Վարդան Ղուկասյանին խոշտանգել, շարունակում է խոշտանգել սրբազաններին, բացի այդ այդպես ամենածանր վիճակում հասավ որ Միքայել Սրբազանը, որից հետո, այսինքն այս մարդիկ պիտի հատուկ պայմաններում չէ, լինեն առհասարակ, հատուկ բժշկական հսկողության տակ լինել, ուրեմն տարել էս ծանր ծայրահեղ վիճակի մեջ իրենց ծանր պայմաններում պահում է իրենց, խոշտանգում է, հետո դրանից հետո զվարճանում է, թե ոնց եղավ որ վատ է։ Սամվել Կարապետյանին հիմա ես չեմ հոգնում անընդհատ սա կրկնելուց, այն որ ամռանն ասում էին, այս մարդուն 60 աստիճանի տակ են պահում, խոշտանգում են, էլի դες փաստաբանները հիմա ժպիտով շատ լավ է, ուժեղ է, չգիտեմ ինչ է Սամվել Կարապետյանը, հետո պարզեց որ սառնամանիքի մեջ են պահել Սամվել Կարապետյանին, հիմա նոր-նոր խելքի եկան, հասկացան, որ այդ մարդը երկկողմանի թոքաբորբի մեջ է Սամվել Կարապետյանը, որ պիտի ահազանգել, աղմկել, սա առաջին հերթին նախ մեր հանրության, չգիտեմ, պատգամավորների առաջին հերթին փաստաբանների գործն է, որ պիտի, որտեվ միայն իրենք են, միայն իրենք շփում ունեն, չէ՞, գիտեք, որ հնարավոր չէր Սամվել Կարապետյանի հետ շփվել եւ նույնը հիմա օրինակ Արշակ Սրբազանի հետ հնարավոր չի, չգիտեմ, Մկրտիչ Սրբազանը հնարավորություն ունի, թե կարծեմ իրեն էլ է փակ, էլի հնարավորություն չունի, բայց գիտենք, չէ, որ ինչ ծանր պայմաններում են պահում Մկրտիչ Սրբազան, հետո էլ ասում է, եթե դուրս է գալի, ասում են բոլորը բան է, բա ձեզ էլ որ տանեն 60 աստիճանի տակ պահեն, 4 հոգով բանը 10 մետրի մեջ բան պահում են Վարդան Ղուկասյան, որ երեքը ծխում են, բացարձակ չի կարելի իրեն, գիտեք, չէ՞ ինչ, այդ պայմաններում պահում են, մի հատ ինչ որ վարագույրը սանհանգույց են, մի հատ սարսափել ինչ որ առնետներ են պտտում, չգիտեմ, մի հատ գարշահոտություն է այդտեղ։ Այս պայմաններում պահում են, հետո դրանից հետո էլ մի հատ էլ բան են անում, էլի իրանց արևին զվարճանում են, յա, հիվանդ են։ Ձեր ղզիկին են կնգան տարել է, բանը, կալանավայրում որ գտնվում էր, գիտեք, չէ, որ մեկ ինչ որ սենց եղբայրական ապտակ էր հասցրել Նիկոլին, այս ծառայի, ասում է, կնոջ պես լացում էր, փեշերից բռնել էր, ասում էր, մի գնա, որ ընդամենը նրա համար, որ ստուգաչություն էր արել, չէ, ներսում։ Այնպես չէր, որ քաղաքական ինչ որ դիտավորություն էր, ինչ որ հատուկ էին արել Նիկոլի նկատմամբ։ Չէ, սա էր եղել։ Բան չի չէր դիմանում ձեր շեֆը։ Բան չէր տենց աղմուկ բարձրացել ծառայի փեշ ծառան պատմել է այստեղ Զարուհի Փոստանջյանը։ Փեշերից բռնած ինձ մի թողեք։ Բայց դու տանում ես, էն էլ էս մարդկանց, է։ Էս մեր երկրի սյուներն են, էս մեր երկրի հիմքերն են, երրորդ հանրապետության, էս մեր մեծ բարերարն ա, էս մեր բարձր սրբազաններն են, էս մեր քաղաքը շենացնող Գյումրու քաղաքապետն ա, էս էն սրբազանն ա, Մկրտիչ սրբազանը, ես չգիտեմ քանի այդպիսի սրբազան կա, տեսնում եք ինչ համայնք ունի, տեսնում եք ինչ թեմ ունի, ամբողջ թեմը կանգնած ա սրբազանի կողքը։ Եվ ոնց ա պայքարում իրենց սրբազանի համար եւ այսպես ամուր բռնել են, որ Ես կարծում եմ Հայաստանը ամենաանդիմադիր քաղաքը իր բնակչությամբ եւ իր հոգեվորականներով Գյումրին է։ Փաստացի։ Ինչ ա, կրել ա քեզ, հաղթել ա քեզ, Նիկոլ, ամբողջ թիմը Եվ աշխարհի եւ հոգեվոր իշխանությունները չեն ենթարկվում Հայաստանի կենտրոնական այսպես կոչված իշխանություններին։ Եթե դու տենց քո արևին ուժեղ ես, քո արևին հաղթում ես, քո արևին, չգիտեմ, հաղթած մարդուն, բան չի պայքարով, ինչ ես ստոր քայլերով տանում, ինչ ես տանում այդ մարդուն սպանելու, ինչ ես տանում Վարդան Ղուկասյանին սպանելու, ինչ ես տանում Սամվել Կարապետյանին սպան, դե պայքարի։ Որովհետև իր համար արի առողջ պայքար, չես տանում Արշակ Սրբազանին, Միքայել Սրբազանին սպանելու, դե պայքարի, Բագրատ Սրբազանին։ Ուրեմն ասեմ ձեզ, մեր մոտ Նարեկ Սամսոնյանին։ Մեր մոտ թյուր ըմբռնում կա։ Հիմա դուք խոսում եք, որոշակի եւ զայրույթ կա, եւ բարկություն կա եւ այլն։ Ասում եք ինչու եք տանում։ Իրենց համար գլխավոր նպատակն է, Թե ինչ ճանապարհով այդ նպատակին կհասնեն, դա խիստ երկրորդական է։ Մեծ չխոսի, ես ընտրված վարչապետը, ես հիմա էլ դնեմ, ես ամենաբարձր, դե որ վարկանիշ ունես, ընտրված ես, ինչ ես վախեցած։ Ես մի անգամ Թուրքերն էլ քեզ թիկունք, Ֆիդանի հայտարարությունն էլ քեզ ապավին։ Ես մի անգամ ասեցի, ասի, եթե ժողովրդականություն վայելող անձ է, եւ զուգահեռ բերեցի Լևոն Տեր-Պետրոսյանի 91-92-ին, որ Դեմիրճյան փողոցով մի թիկնապահով էր, հա, շարժում։ Ասի, արի Հյուսիսային պողոտայում ես ու դու վերևից ներքև իջնենք։ Ներքևում ծվեն, շորերդ վրայիցդ կպոկեն ու մարդիկ էլ համապատասխան վերաբերմունք հանդես կբերեն։ Քո ժողովրդավարության փուչիկը այդ Հյուսիսային պողոտայի սկզբից մինչև վերջ անցնելուց կերևա։ Եվ ըստ այդմ հիմա ես գնահատում եմ, որ մենք իրենց փորձում ենք իրենց արարքները գնահատել մեր արժեքային համակարգի մեջ, որը սխալ է։ Իրենք հստակ ինքը կոնկրետ խնդիր ա դրել, պարտվել է Գյումրիում ընտրություններով, պիտի հաղթի բռնություններով, ձերբակալի։ Թող մեծ մեծ չխոսի։ Չէ, դե, բա այդ պիտի խոսա, չէ։ Հա, ես չգիտեմ ինչ, ես ամենաբարձր վարկանիշը ունեցող թիմն ենք, մեծ-մեծ անդաստիրակները խոսում են։ Բա գնացեք առողջ պայքարի։ Բա ինչի եք բանանում, Չեն գնա, իրենց համար խնդիրը նորից եմ ասում, հաղթելն է, հաղթանակի ինչ միջոցների, ինչ նպատակի կհասնեն, դա խիստ երկրորդական է։ Իսկ մենք գնահատում ենք, որ մեր քայլերը անպայման որոշակի բարոյականության սահմաններում լինեն, սահմաններից դուրս չգա։ Փակված է վախենում, տեսնում եք, պարոն, փակված, տարե խոշտանգում ես 6 ամիս, 8 ամիս, սրբազաններին, մեծ բարերարին, քաղաքապետին, Մասիսի քաղաքապետին, Գյումրու քաղաքապետին, կրել են քեզ, հաղթել են այս մարդիկ, փակված վիճակում անգամ հաղթում են իրենք, պատկերացրեք, եթե չհաղթեի, դու այսպես չէիր վախենա, դու ինչ ես անում, երկկողմանի թոքաբորբով մարդը հիվանդանոցում պառկած, խելագարի պես, դուք պատկերացնում եք ինչա բղավը, ինչա տեղի ունեցել, որ գնացին այդ վիճակով բաները պոկում, տանում են նորից կալանավայր։ Սիստեմայի տակից հանում են Սամվել Կարապետյանը, նորից տանում են այնտեղ, մտածում է, որ բան է, էլի, ես մարդուն, չգիտեմ, տանենք, ինչ անեմ։ Ես մի օրինակ եմ ուզում բերել կոնկրետ Նարեկի հետ կապված, Նարեկը իրոք ծայրահեղ քայլի է դիմել, առավելս որ առողջությամբ առանձնապես չէր փայլում։ Ինքը իմանալով շատ լավ գնացել է։ Ես ուղղակի իր մտերիմներին մի զուգահեռ բերեմ, ժամանակին նախկին ազատամարտիկ, ինքն էլ հաշմանդամ, լրագրող էր եւ այլն, որին ձերբակալեցին եւ որը բանտում հացադուլ հայտարարեց։ 43-րդ օրը մահացավ։ Այդպես։ Ես հորդորում եմ։ Բանի մասին եք, չէ՞, ասում ինչ էր։ Հիմա Մհեր, Մհեր Եղազարյան։ Մհեր Եղազարյան, եւ ով Հիմա ես ինչի համար եմ ասում, որ նրանք ովքեր որ կապ ունեն, իսկ գիտեմ որ կապ ունեցող կա, ես այդ տաղավարում մերթ հաղորդումներ եմ, հա, ներկա լինում, ինձ հրավիրում են, եւ Դավիթին, եւ տիկնոջը, հաշվի առեք, որ այդ ծայրահեղ քայլին գնալը անգամ իշխանությունների համար առ ոչինչ է։ Խնդրանքը որ Նարեկ դադարեցու, որտեվ սրանց դեմ ուրիշ պայքար ա պետք, սրանց համար խիղճ, Աստված, սիրտ, այդպիսի հասկացողություն չկա։ Միշտ ճիշտ են ասում իմ հյուրերից մի քանիսը, որ սա օկուպացված, դուք էլ եք ասում, օկուպացված երկրում եք, օկուպացված երկրում ինչ է, գնաս ինչի գթության վրա, հա? Ասեք այդ մարդկանց գթության վրա ինչ որ ազդել, ասեմ բարեգութեն, չգիտեմ ինչ կանեն, եւ այս ամենով հանդերձ ես ուզում եմ ցուցադրել, երբ որ գալիս է Սամվել Կարապետյանը, չի, ընդամենը 5 րոպե առաջ է, 5 րոպե, 10 րոպե առաջ պարզ է դառնում, մի հատ պարզ է դառնում, որ ինքը ազատ է արձակվել Սամվել Կարապետյանը։ Այս մարդուն գնահատում են, Նիկոլ։ Ողբամ քեզ այլ օրդիչը։ Ինչևէ, սա է արդեն հիմա շարունակում է կալանավորված մնալ, տնային կալանքի մեջ էր։ Օրերս մեկի հետ խոսում է, ուրեմն դժգոհեց, դժգոհեց, հոգու խորքում շարունակում է նիկոլական մնալ, այդպես եմ կարծում, չնայած բանը այսպես կապիկություն է անում իմ մոտ, որ ինքը վաղուց արդեն նիկոլական չի, ու դժգոհում է, ասում է, ես իմ եղբոր համար, գիտեք, սա եմ արել, բայց չգնահատվեց։ Մի 10 քանի տարի առաջ ինչ որ բան է պատմում, ես իմ ինչն եմ արել, բայց այդ չգնահատվեց, ասում եմ, բա դու ինքը այդ մեկը չի թաքցնում, որ ինչ խորքային բան ունի, ատելություն ունի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Ասում է, դե Սամվել Կարապետյանն ինչի ա եկել, մարդ չի հասկանում, ասում է, իր համար դենտե մնում էր էլի Մոսկվա։ Ասում եմ, բա դու պատկերացնում ես այդ մարդկանց վիճակը։ Այդ մարդը երկրի նախագահ է դառնում, ազատագրելով Արցախը, ցանկացած հայ Հայաստանում նստած 6 անգամ հարստանում է։ Ընդամենը իր Ռոբերտ Քոչարյանի աշխատանքի շնորհիվ, ինչը արել էս երկրի համար։ Հիմա դու իր վիճակը պատկերացնում ես, դու մի հատ եղբայր ա քեզ, ինչ որ բան արել ես, չգիտեմ ինչ։ Ու դու 40 տարի ա կրկնում ես, որ էս ինչ անարդարություն ա, ինչի սենց եղավ։ Ասում եմ, բա Սամվել Կարապետյանն ինչ ասի։ Մի միլիարդի բարեգործություն ա արել։ Այսօր ճաղերի հետևը բռնած տանում են, ազգը քնած ա։ Փոխանակ տանը նստեր, խի, Չէ, ասենք, այո, կարող է, չէ, այս մարդը, ասենք, հիմա նստի, ինչ ասի, ոնց թե, այս մարդու տրամաբանությամբ ոնց թե, ասենք, մի հատ ինչ որ լավ բան ա արել 40 տարի առաջ եղբոր համար, չի հանգստանում, ասում է, բան չի, էս ինչ բան ինքը ճարեց։ Բա այս մարդը ինչ, այս մարդիկ ինչ մտածեն, էս կամ բան են արել, չէ՞։ Նստած տեղը քո հոսանքի հարցն ա լուծել, 300 քանի միլիոնի ներդրում արել, մենակ հիվանդանոցներ են կառուցել։ Էլ չեմ ասում է, որ եկել են ձեր էս բոմժերի բանը խաբում են, ասում են, տեսեք, ասֆալտի գույն ենք ներկել։ Քանի հիմնական ճանապարհ են կառուցել։ Ճանապարհը այսքան բարձրություն ա նշանակում, կամ ավելի։ Այս մակարդակի մի հատ ասֆալտը ներկում են, տալիս են, ասում են, դե գնացեք հիմարներ, դե գնացեք դրանով ձեր աչքերը փակեք։ Հեն ասեցի են օրը, մերոնց գյուղը, գնում ես բան, Դարակերտ, ուրեմն բան են արել, էլ ինտեղ Նիկոլ եկել է ասֆալտ ա արել, գնացեք, տեսեք ինչ ա կատարվում։ Փոսերը չի լինում հաշվել, մի տարի չի ձգել, է։ Դե որտեղ Փոսերը չի լինում, այ նորմերը չեն պահում, փինաչիներ, չէ, նորմերը չեն պահում, փինաչիներ, փող են հա։ դուրս գրում։ Այո, Իրենք այո։ թղթերով կան նորմատիվներ։ Քանի շերտ, հետո ինչ նյութեր, եւ ինչքան ժամանակ, երբ եղանակի որ պայմաններում եւ այլ եւ այլն։ Դե ակնհայտ է, չէ, որ իրենք թղթերով գրում են, որ այդպես։ Ու Հիշում եք մնացածը Նիկոլը որ գողանում ասեց, են ու թալանում են, այն կարևորը ոնց որ ձեր թմրամոլը, աչքերը փակում են։ թմրամոլը, ասենք, հաշիշի կամ կոկաինի ու հերոինի մասին ոնց կխոսար, որի պահանջը այդ պահին ուներ։ Նիկոլը ոնց էր ասում, այդ ասֆալտը, ասֆալտի բույրը, այդ փողերն ա, էլի բույրը, թե ինչ բույր ա տալիս, այս ինչ փողեր ա բերում։ Հիմա այդ բույրը ինքն ա շնչում եւ իրա կողք կանգնած ինչ որ մարդիկ։ Գիտեք, ասենք, ես միշտ էլ ասել եմ, 18 թվականից էս տարածքը օկուպացվել է, ուղղակի այն ժամանակ այդ օկուպացիան տես չէր դրսևորում, հիմա ակնհայտ է դրսևորում եւ դրա դրսևորումներից լավագույններից մեկը օրերս, իհարկե մի քանի օր առաջ ասել, բայց այս տաղավարից ես մեզ լսողներին անպայման ուզում եմ ասել, Թուրքիայի ապագա նախագահի թեկնածուներից մեկը, Թուրքիայի արտաքին հետախուզության նախկին ղեկավար, այսօր արտգործնախարար Հաքան Ֆիդանը շատ հետաքրքիր ձևակերպումներ ա տվել Նիկոլի, որ ասում են Հաքան Ֆիդանը Նիկոլի, Նիկոլին ա պաշտպանում, իրականում սկզբունքորեն ինքը Նիկոլին չի պաշտպանում, ինքը ասում է այն գործը, որ արվում է Հայաստանում, կապ չունի, Նիկոլի տեղը կարող է մի, ասենք, փայտ լինել կամ չալու շուն լինել, կամ մի ձի, ասենք, այդպես, էական չի։ Ուշադրություն, ես ուզում եմ մեջ բերեմ։ Հույս ունեմ կտեսնենք, որ Զանգեզուրի միջանցքը կյանքի կկոչվի այնպես, ինչպես ցանկանում է Ադրբեջանը։ Հայելի։ Քանի որ դա կարևոր է միջին միջանցքի տեսանկյունից։ Ներկայումս թե Ադրբեջանում, թե Հայաստանում եւ թե Թուրքիայում քաղաքական ղեկավարության մակարդակով այս կամքը կա երեք կողմերում էլ։ Միջանցքի մասն ա խոսում, պարզ ասում ա։ Միայն թե այժմ Հայաստանն ունի մի քանի հարց, որը պետք է լուծի։ Պարզ է ասում։ Այսինքն Փաշինյանը խոստացել է մի քանի խնդիրների լուծում, ակնհայտ է, եւ որի մասին Ֆիդան ասում է։ Այսինքն այս խնդիրները պիտի լուծվեն, որից հետո նոր տեղի կունենա ինչ-որ փաստաթղթի ստորագրում։ Ինչպես գիտեք, հունիսի սկզբին Հայաստանում ընտրություններ են լինելու։ Դա եւս կարևոր փուլ է լինելու, սակայն մենք տեսնում ենք, որ պարոն Փաշինյանը ներկայումս հանրային կարծիքի հարցում առաջատար է։ եւ վերջում։ Այս հարցում նրա ցուցաբերած կառուցողական դերը, այս հարցում այն վերևը ես ասեցի, այս հարցում նրա ցուցաբերած կառուցողական դերը մենք իսկապես դերին մենք աջակցում ենք։ Այս գիծը, այս կամքը պետք է շարունակվի։ Ակնհայտ է, չէ, Թուրքիան։ Բա մի հատ ակնարկ անեմ, էլի, բա մեծագլուխ են հմեկում նստած, կովագլուխ, բա Սալավյով։ Հիմա Սալավյովն էլ կանադառնում։ Կապենք էլ իրար հետ, բա Սալավյով, բա ինքնիշխանություն, բա մեր գործերի խառնվել։ Բա չես լսում մեծագլուխ։ Սալավյով իսկապես խառնվում է, իսկ Թուրքիան առյուծի վանդակում թփրտացող տակդ համապատասխան բանանող, այ բոմժ։ Բա չես լսում ես ինչ է ասում Ֆիդանը, հա։ Ֆիդանը այս տարածքին նայում է որպես իր երկրի տարածք։ Ինչ արի, կարող է ինչ որ առյուծի վանդակի մեջ արել է, հələ դրա մեջ է, դրա համար է տենց խոսքը խոսքն ու համապատասխան գործողությունները մենակ գարշանք առաջացնում։ Հիմա սա ակնհայտ է, չէ, Ֆիդանը ինչ է ասում, այսինքն Փաշինյանը համաձայնվել է ամեն ինչին, դեռևս իր բանավոր տված խոստումները պիտի կատարի, որը Ֆիդանը ձևակերպում է, մի քանի հարց կա, որ ինքը պիտի լուծի, որից հետո Հայաստանը ամբողջովին մտնում է Թուրքիայի կառավարման ներքո 100%-անոց։ Հիմա օկուպացված է, այն ժամանակ կառավարման ներքո, այսինքն Թուրքիայի մի մասն է դառնալու, որտեղ սկզբում օկուպացնում են, հետո ինչ է դարձնում երկրի տարածք։ Հիմա օկուպացիա է։ Հիմա ինչ ասել է Սալավյովի հետ բարձրացած աղմուկը, ես անպայման ուզում եմ անդրադառնալ, որտեղ շատ կարևոր է։ Այն որ ինքը մասնավոր հեռուստաընկերության ղեկավար էր եւ այլն, դրա մասին Մարիա Զախարովան բան ասել է, հա, բայց հիմա շատ հետը երեք կարևոր մի նախադասության մեջ երեք կարևոր շեշտադրում կա։ Ուրեմն ես ուզում եմ մեջ բերել այդ մի նախադասությունը։ Հայաստանի կորուստը Ռուսաստանի շահերից չի բխում։ Եվ այսինքն փաստում է, որ Հայաստանը կարող է կորցնեն, այսինքն ազդեցությունը կորցնեն։ Եվ Ռուսաստանը պետք է հատուկ ռազմական գործողություն իրականացնի ոչ միայն Ուկրաինայում, այլև Ռուսաստանի ազդեցության գոտու տարածքներում, անտեսելով միջազգային իրավունքը։ Ուրեմն ես գամ վերջից։ Ուրեմն անտեսելով միջազգային իրավունքը ինչու է նման բան ասում, որտեվ Տրամպը անտեսեց միջազգային իրավունքը։ Երբ որ ինքնիշխան ՄԱԿ-ի անդամ երկրի նախագահին ուղղակի առևանգեց, գերեվարեց, մեկ օր հետո ասեց պետքարտուղար Մարկո Ռուբիոն նշանակում է տեղի կառավարիչ, 3 օր հետո ինքը իր մոտ գրեց, որ ինքը Վենեսուելայի նախագահն է։ Էս էլ ձեզ միջազգային իրավունք։ Սալավյովը երբ որ ասում է անտեսելով միջազգային իրավունքը, ասում է եթե Ամերիկային կարելի է, մեզ էլ է կարելի։ ԱՄՆ բանը միջուկային գերտերություն է, մենք էլ ենք միջուկային գերտերություն։ Բայց որում էս Պուտինը չի ասում, մի հատ մեկնաբան է։ Բայց շարունակությունը ուշադրություն դարձրեք։ Կարող է հիմա որից է մեկը, ով լուրջ զբաղվում է քաղաքական գործունեությամբ, փորձագիտական շրջանակներում կասկած հարուցի, որ Հայաստանի Հանրապետությունը օկուպացված չի։ Մենք գնահատում ենք, չէ, եւ փաստական են գրում օկուպացված։ Բայց եթե մեր երկրի տարածքի իշխանությունների վրա այլ երկիրը հատուկ ռազմական գործողություն է օգտագործում, այդ օկուպացիոն ռեժիմի դեմ ռազմական գործողությունը ոնց է կոչվում, ազատագրում չի կոչվում։ Երբ որ երկիրդ օկուպացված է, մեկ ուրիշը գալիս է այդ իշխանությունների վրա։ Ի դեպ ինչ եղավ Դոնեցկ Լուգանսկով։ Իրականում այդ կռիվը որ եղավ, իրականում չմտան ազատագրեցին, 30,000 մարդ էին, չէ, կոտորել 2014-ից 2022 թիվը, 30,000, որից 1000 երեխա։ Դոնեցկում թե Լուգանսկում այդ երեխաների բան կա, հրեշտակների արահետ էին սարքել, տենց։ Հիմա այս մարդը, որ ասում է Հայաստանի այն քաղաքականությունը եւ ասում է ինչու է կորուստը Ռուսաստանի շահերից չի բխում, այդ ինչ կորուստի մասին է, այսինքն կորուստը ո՞րն է։ Ես ասեմ որն է, Հայաստանի Հանրապետության օրվա իշխանությունները մեր բանակը բերում են ՆԱՏՕ-ի ստանդարտների։ Եվ այն ծրագիրը, որը փորձեցին 1918 թվականի փետրվար-մարտ ամիսներին Բրիտանիայի քավորությամբ եւ կառավարմամբ Հարավային Կովկասում երեք հանրապետություններից Հայաստան, Վրաստան, Ադրբեջան ստեղծել Անդրկովկասյան Սեյմի միացյալ բանակ, որը պիտի պատերազմեր բոլշևիկյան Ռուսաստանի դեմ, հիմա նույն պրոյեկտն է։ Հարավային Կովկասի երեք պետություններից պետք է ստեղծվի միացյալ բանակ, եւ այդ բանակը պիտի պատերազմի Ռուսաստանի դեմ։ Մեր բանակի ՆԱՏՕ-ականացումը բոլոր առումներով հենց դրա համար է արվում։ Այն ինչ որ Սալավյովը ասում է, որովհետեւ իրականում Ռուսաստանը Ուկրաինայում այդ գործողությունը սկսելուց, երբ որ երկրի նախագահը Ռուսաստանը հիմնավորում էր, հիմնավորումներից մեկը ո՞րն էր, որ ՆԱՏՕ-ն եկել է իր սահմաններին մոտ, չէ՞։ Հիմա եթե այս երեք երկիրը ՆԱՏՕ-ի ստանդարտներով եւ ՆԱՏՕ-ի հանձնարարականը պիտի կատարի Ռուսաստանի դեմ, իհարկե սա լրջագույն սպառնալիք է, եւ Ռուսաստանը կանխարգելիչ քայլեր անելու։ Եվ պետք չէ այս ամեն ինչին այսպես շատ ինքնագրգռված ձևով մոտենալ։ Եթե մարդը գտնում է, որ երկիրը օկուպացված չի, քավ լիցի։ Ինքը կարող է ասել, որ մեր երկրում բանտերում բոլորը ըստ կարգի քրեական հոդվածով գնաց նստել։ Ոչ էլ քաղբանտարկյան են, էլ չեմ ասում պատանդու ռազմագերի։ Եթե այդպես է մտածում, բայց դե հո մենք գիտենք, որ մեր բանտերում հիմա մարդկանց մի մասը պատանդ է, ուղղակի պատանդառու է։ Շատ լավ, երկու մեջբերում եմ անում եւ խնդրեմ մեկնաբանեք։ Զատուլինի խոսքերը, համաձայնագրերը ցույց են տալիս, միջանցքի մասին է խոսում, որ այս միջանցքով տարանցումից շահույթ ստացող ընկերության 76%-ը պատկանի ԱՄՆ-ին, Միացյալ Նահանգներին, իսկ 24%-ը Հայաստանին։ Ուրիշ ոչ ոք չի կարող մասնակցել։ Ռուսաստանը կարող է ներգրաված լինել որոշ գործառույթներում, բայց չի կարող լինել այս ընկերության հիմնադիր կամ բաժնետերերի շարքում։ Դրանից հետո Փաշինյանը ցանկանում էր ժեստ անել, շեղելու քննադատությունը, որ ինքը անտեսում է Ռուսաստանի շահերը։ Մեջբերման շարունակություն։ Հայաստանը զգուշացնում է, ցանկանում է մեղքը բարդել Ռուսաստանի վրա, Մոսկվայի շահերը նրան չեն հետաքրքրում։ Խոսքը Ադրբեջանի եւ Թուրքիային հարակից հատվածների մասին է։ Փաշինյանը ցանկանում է Ռուսաստանի ներքաշել այս աշխատանքի մեջ, որպեսզի հետո, խնդրում եմ ուշադրություն, կարողանա ամենուրեք պնդել, որ Ռուսաստանը ներգրավված է։ Կոպիտ ասած, մեղքը բարդել Ռուսաստանի վրա։ Մոտավորապես նույնն է, ինչ պատահեց մեր խաղաղապահ զորախմբի հետ, որը սկզբում հրավիրվեց Լեռնային Ղարաբաղ, ապա գործնականում անտեսվեց։ Մենք պարզապես պետք է հասկանանք, որ Փաշինյանը չի գործում մեր շահերից ելնելով։ Նա խաղադրույք է կատարում Արևմուտքի հետ դաշինքի եւ բարեկամության վրա։ Նրա առաջարկները պետք է բազմիցս վերլուծվեն, համոզվելու համար, որ թաքնված օրակարգ չկա։ Պարզ ասում է ինչ է տեղի ունեցել։ Եւ մի մեջբերում եւս արդեն Վարդան Օսկանյանից, նախկին արտգործնախարարից, որքան ապաշնորհ պետք է լինի միջազգային հանրությունում որպես Հայաստանի ինքնիշխանության հաշվին Ադրբեջանին երկու հատվածները կապող միջանցքը 46 տարի ժամկետով հանձնի երրորդ երկրի տնօրինությանը եւ Հայաստանին հատկացվի ընդամենը 26%, գրել է Վարդան Օսկանյանը։ Այս միջանցքը Հայաստանին, իսկ մեծ հաշվով նաև ԱՄՆ-ին ոչինչ չի տալիս։ Սրա մեջ միակ շահագրգռվածը, խնդրում եմ ուշադրություն, սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանն ու Թուրքիան են։ 26% այն ողորմելի կրճոնն է, որ կտային նույնիսկ բացարձակ համր բանակցողին։ Լավ լսեցի, Նիկոլ։ Ինչ ես անում եւ ինչի ես վերածում եւ ոնց ծախեցիր Հայաստանի տարածքները ու այն մեծագլուխ բանը համապատասխան մարդու, համապատասխան վանդակում, համապատասխան տակը արած մեծագլուխն էլ ինչ որ ինքնիշխանությունից է խոսում, բայց տարածքները տալուց, նվիրելուց ձայն չկա մեծագլուխ։ Ես կարծում եմ Վարդան Օսկանյանը արդեն ամփոփել է պարոն Զատուլինի խոսքը։ Այո։ Իրականում շատ հստակ է, սա տրվում է Ադրբեջանին եւ Թուրքիային։ Բայց նորից հիշեցնենք ինչ արեցին Լեռնային Ղարաբաղում, ոնց հրավիրեցին, բերեցին ռուս խաղաղապահներ, հետո ոնց շրջանցեց, պրայն ոնց ծախեց, բայց հետո ինչ արեց, այն բթամիջ շերտի վրա ազդեց իր քարոզով, որ դա ռուսներն էին։ Հիմա նույն բանը ուզում է միջանցքում։ Գնացել է, այն ժամանակ գնաց բանում պայմանավորվեց Եվրոպայում։ Հիմա գնացել է Ամերիկայում պայմանավորվել է, ծախել է, 70 քանի տարով տվել է, բանը 26%, 46 տարով 26%-ը մերն է, 70 քանի տոկոսը նրա, միայն միակ շահողը Ադրբեջանն ու Թուրքիան են, կապել է իրար Ադրբեջանի տարածքները, բայց ասում է Ռուսաստան, դու արին դե հեռվից նայի, որտեվ հեսա վարի եմ գնալու, որ էլ ում գրպանը գցեմ, ռուսների գրպանը։ Ես կարծում եմ շատ հստակ է ասել պարոն Զատուլինը, առավելս որ իր խոսքի ամփոփիչ եզրահանգումը ոչ այդ խոսքի հետ կապված, իր կարծիքը ասել է Հայաստանի նախկին արտգործնախարար, որը վստահաբար որին ռուսամետության կամ ռուսասիրության մեջ չեն կարող, չէ, մեղադրել Վարդան Օսկանյանին, վստահաբար։ Բայց մարդը անկեղծ ու անաչառ ասում է։ Սա է իրականությունը։ Այսինքն վաղը կարող է քնենք, զարթնենք, Հայաստանի մի մասն էլ էս մարդը ստորագրած լինի, ծախած լինի, մենք ուղղակի չիմանանք։ Օրինակ Սևանի մի մասը ափը, որտեղ ադրբեջանցիները ջրային ռեսուրսների, խմելու ջրի խնդիր ունեն։ Օրինակ սահմանամերձ շատ բնակավայրեր։ Ի դեպ ասեմ, այնպես ինչպես արվեց Կիրանցում։ Մինչև հիմա այդ գործը հակակոռուպցիոն կոմիտեում իմ եւ Արա Զորաբյանի կողմից տված քրեական գործը հարուցված է, այդպես քնեցրել են։ որտեղ մեր երկրի տարածքը, որի իրավունքը չուներ ցանկացած իշխանություն փոխել, դա պիտի աներ միայն հանրաքվեով, տարածքը հանձնել։ Հիմա այս տարածքներն էլ է հանձնելու։ Այսինքն կա նախադեպ, որտեղ ինքը տարածք է հանձնում, դրա համար չի պատժվում, որը պետական դավաճանություն է։ Հիմա էլ է տարածք հանձնելու, էլ չի, որտեղ անպատժելիության մթնոլորտ կա։ Ինչու՞։ Փաշինյանին իր տերերը Ադրբեջան, Թուրքիա, մի աստիճան բարձր Բրիտանիա, Միացյալ Նահանգներ, ինչ են ասում։ Դու անում ես այն, ինչ մեզ խոստացել ես, կամ մենք այն ինչ որ քեզ ասել ենք, ոչ թե դու ով ես, որ մեզ բան խոստանաս։ Քեզ բերել ենք, որ այս բաները անես։ Եթե անում ես, քեզ ամեն ինչ թույլատրված է Հայաստանում։ Միայն մեր ծրագրերը չխոչընդոտվի։ Վերջ։ Այդ մարդը էլ անում ամեն ինչ։ Իր համար օրենք գոյություն չունի, սահմանություն գոյություն չունի։ Բանը, վեհափառ հայրապետը ի պաշտոն է մի թեմի առաջնորդին այդ պաշտոնից հանեց, այդ թեմի առաջնորդը գնում դատարանում, դատի է տալիս, հետո դատանը որոշում է կայացնում, որ վերականգնեն։ Հիմա այդ դատավորն ասես, հո դու ուռոտ ես։ Է վաղը այդ որոշումների համար պատասխան ես տալու, չէ՞։ Եւ հետեւաբար ես նորից եմ կրկնում. Հայաստանի Հանրապետությունը օկուպացված տարածք է։ Սա նշանակված է այդ տարածքի սմատրյաշի։ Իրեն թույլատրված է ամեն ինչ։ Եւ նրանք, ովքեր որ փորձում են Արևմուտքի եւ առաջին հերթին Ադրբեջան, Թուրքիա եւ Արև Ֆիդանի օրինակը, Ֆիդանը պարզ ասում է, լավ, էլ ոնց ասեմ։ Թուրքերը պարզ ասում են, էլ մի քանի հարցի մասին էլ Ադրբեջանն ասում։ Մերն է, մերը, մերը, մերն է ինքը ասում։ Այո, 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 այսինքն եթե ընտրություններ պիտի լինեն, չգիտեմ մինչև հունիս ինչ իմանաս աշխարհում ինչ տեղի կունենա, եթե այնուամենայնիվ համապետական ընտրություններ պիտի լինեն, իմանան, որ Հայաստանում Փաշինյան Նիկոլին եւ իր ղեկավարած քաղաքական խմբակի, որի անունը կուսակցությունն է, ձայն տալը նույնն է, թե Թուրքիայի նախագահին ձայն տաս։ Այն որ լրատվամիջոցները ձայն նույնն է, թե Ալիևին ձայն տաս։ Ձայն են տալիս սրանց, սրանց աջակիցներին, իմանան, որ ձայն են տալիս թուրքերին, իմացեք։ Այն որ ողջունում եք, իբր հանդիպում եք, իբր հələ դեռ ինչ որ բաներ եք, իմացեք, որ դա նույնն է ձեր օկուպացիած ուժերի զինվորների, ծառաների հետ, դուք գնում եք համագործակցության, ձայն եք տալի, խոսք եք տալի, համագործակցում եք, նստում հելնում եք, չգիտեմ քանի տարի, բա ոնց։ Կանացեք։ Հա, չգիտեմ, հələ 8 տարի առաջ կարելի է հասկանալ, դեբիլ էիք, չհասկացաք։ Բայց դեբիլությունը այսքան բացատրելուց հետո չանցավ, հա։ Էնպես որ, էնպես որ վերջին 80 տարիների ընթացքում ոչ մի երկիր չի հասել այնպիսի բացարձակ հաղթանակի, որքան Ադրբեջանը, ասել է Ալիևը։ Ո՞վ է այս խոսքերի իրավունքը տվել Ալիևին։ Դե օրվա վարչակազմը Հայաստանի օկուպացիոն ռեժիմի կոլաբորանտ կառավարության ղեկավարը։ Դուք քանի ղեկավար գիտեք, որ իրեն իրավունք կվերապահի վեր կենա սենց հրապարակային հայտա։ Չկա ասում աշխարհում իմ նման, չկա, 80 տարի չկա, բայց չկա ասողին շան օրն էին գցել Ռոբերտ Քոչարյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը իր հորը, հետո իրան, հետո Սերժ Սարգսյանը, ինչ օրն էին գցել այ սրան։ Ասեք ինչ օրն էին գցել։ Այն որ դուք իբր թե չեք ուզում, ինչ օրն էին գցել սրան։ Այն որ սենց վախենում էր մի հատ, Ալիևը հիշում եք, վախենում էր իրանց դեմքին նայեր։ Սեղանին էսից գլուխը կախ նստում էր։ Սեղանի շուրջ իրանց հետ սենց գլուխը կախ նստում էր։ Այս հիմա այս իրավունքով վերակենում խոսում է։ Եվ վերջին թեման, գերիների թեման, շատ լավ է, որ 4 գերիներ ազատության մեջ են, բայց եկեք մի հատ արձանագրենք։ Ինչ էր խոստացել Նիկոլ Փաշինյանը ընտրություններից առաջ։ Սա ուղղակի ես կրկնում եմ, որովհետև չկասկածեք, որ այս ընտրություններից առաջ ինչպիսի նման սուտ թեզեր եւ լոզունգներ, բաներ, խոստումներ են տալու այս թիմը, ճիշտ է։ Ասում էր 2 ամիս համբերեք։ Այո, այո։ Ուրեմն գերիները, ադրբեջանցի գերիները մեր ձեռքում այնքան վախեցած, դրանից հետո Ջերմուկում գերության շրջափակման մեջ էին հայտնվել ադրբեջանցիները, Սյունիքում գերիներ էինք վերցրել։ Ինչ էր ասում Նիկոլը։ Նիկոլն ասում էր արագ շտապ, հիշում եք այն ձայնագրությունը, վերադարձրեք իրենց ադրբեջանցիներին։ Հիմա դուք հասկացաք նախ, այս 4-ի դիմաց հանձնել է երկու ահաբեկիչ մարդասպանների, սիրիացի, ճիշտ է։ Երկու ահաբեկիչների։ Նախ առաջին բանը, մենք հասկանում ենք, որ Նիկոլը խաբել է, սուտ է խոսել, մոլորեցրել է, որ ասել է 2 ամսից կգան։ Նախ այս մարդիկ հայտնվել են գերության մեջ, առաջին արձանագրում ենք Նիկոլի պատճառով։ Երկրորդը արձանագրում ենք, որ ինքը խաբել է, ասել է 2 ամիս հետո պիտի լինի, 5-րդ, 6-րդ տարին է նոր ազատության մեջ են, ընդամենը 4 հոգի։ Երրորդ, դա բանը մարդասպանների, ահաբեկիչների է տվել եւ նա դիմաց ստացել է այս չորսին։ Եվ հինգերորդ մենք հասկանում ենք, որ եթե դու ուզում ես քո գերիներին վերադարձնել, ուրեմն դու դիմաց ինչ-որ բան պիտի տալ։ Ուրեմն դու մեղավոր ես, հանցագործ եք, դուք բոլորդ, այն հողատու Էդո, այդ բոլոր աղբերով այսօր գլուխը մեծացրած Սուրեն Պապիկյանները, որ դուք շրջափակված ադրբեջանցիներին թույլ տվեցիք, որ Ջերմուկից վերադառնան, ճիշտ է։ Գերի վերցնեք մեր 19, 20, քանի հոգի են հիմա, Նառա։ 36 էին խոսում, չգիտեմ, ինչքան անհայտ կորածներ կան, 80-ի մասին է խոսքը։ Բա պահեիք, հետ վերադարձնեք, բա Սյունիքից գերի էիք վերցնել, պահեիք, հետ վերադարձնեք։ Բա այս ահաբեկիչները ոնց, այս մարդիկ հաց են տարել, այս երկու երիտասարդը, պարոն Նահապետյան, հաց են տարել։ Բանը Կարմիր խաչի վարորդն ա եղել, ճիշտ է, ինչ որ բան չի արել։ Եվ այսօր մեր լիբանանցի հայրենակցի անունը Վիգենի, դուք չեք մտածում, սիրելի հայրենակիցներ, այդ ինչ է իրա վզին կապած։ Հասկանում եք ինչ են արել, պարոն Նահապետյան։ Այնտեղ որ ողնաշար ու վատ եմ զգում, չեմ էլ ուզում ասել ինչ են արել։ Այսինքն կիսամարդ։ Եվ հետո շատ կարևոր բան, Նաիրան զբաղվում էր սրանով, ես չգիտեմ, կոնկրետ թվեր ու փաստեր ունի։ Մեր, դուք գիտեք, որ վերադարձած գերիներից քանիսն են ինքնասպանություն գործել, ինչ վիճակում են եւ ինչի մեջ են։ Դուք գիտեք ինչ են իրենց սրսկել, ոնց ենք ստանում մենք։ Այ էս, սիրելի հայրենակիցներ, այսօրվա Հայաստանի դեմքն է, պատկերն է, ինչը դուք եք արել։ Հիմա եթե դուք դրա հետ համաձայն չեք, 20 թվականին ցույց տայք, չալարեիք, վեր ընկած չմնայք, գնայք ընտրությունների։ Անժելա, ես ընդամենը մի օրինակ բերեմ, այդ սրսկելու պահ որ ասիր, 95 թիվն էր, 1900, մոտ 10-ի մոտ գերիներ, մեր 10-ի մոտ գերիներ պիտի Կարմիր խաչով Ադրբեջանից բերեին մեզ մոտ։ Ուրեմն օդանավականում այդ դիմավորողների մեջ ի պաշտոնե նաև ես էի։ Այդ անձինք ինքնաթիռից որ իջան, այդտեղ էր նաև այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրենը Դավիթ Շահնազարյանը, Հայաստանում ԱՄՆ դեսպանը, Կարմիր խաչի ներկայացուցիչները եւ պաշտպանության նախարարությունից մի քանի անձ, նաև ես էի ներկա։ Ուրեմն իրենց նստեցրեցին հատուկ մեքենա, այդ բոլոր Ադրբեջանից բերած եւ օրերով, շաբաթներով նրանց պիտի զննեին։ Այո, որովհետեւ սկզբունքորեն չի բացառում, որ այդ մարդկանց նկատմամբ օգտագործեն նյութեր, որը լուրջ վարակի պատճառ։ Բայց ես այն ինչ որ իրենց բերեցին, հիշում եք, օդանավակայանի մոտ, որ գնացել էին դիմավորելու։ Այսինքն իրականում եթե ավելի խորքային նայենք, այս երկրում կառավարում չկա։ Այս երկրում նշանակել են մեկին, որը պիտի անի այն, ինչ որ իրան նշանակողներն ասել։ Ինստիտուտները պիտի լրիվ չեզոքացվեն կամ փակվեն, կամ մասնագետներին ամբողջովին առաջին, երկրորդ, երրորդ դեմքերով փոխեն, հետո վարչությունների պետերով փոխեն, այդ ինստիտուտները ամուր լինեն, այսինքն որևիցե արդյունք չտան։ Հավասիկ այսօր ձյուն է եկել, չէ՞։ Քաղաքը կոլապսի է, Նորքի կողմերը մի երկու հատ նկար են դնում, իբր ձյուն են մաքրում։ Քաղաքը կոլապսի մեջ է։ Այսինքն կառավարում չգիտեն։ Այս մարդիկ նստել են, կա բյուջե, բյուջեից պարգևավճար, բյուջեից անկապ ծրագրերին փող, բյուջեից ինչ որ ֆիրմաներին մեծ փողեր, որը հետո պետք է սնանկանա, ակնհայտ է, չէ՞, ինչի համար են անում, որ այդ փողերը տակով են անում։ Կառավարում չկա այս երկրում։ Օկուպացիոն տարածքներում կառավարումը միայն տերն է, օկուպանտն է անում, իսկ նա խնդիր չունի ինստիտուտներ ստեղծել, որ մի հատ էլ տեղում այդ երկրի բնակիչները իրենք երկիր կառավարեն։ Բարև ձեզ։ Գերմանացիները որ գրավում են Ուկրաինա, Բելառուսիա, քաղաքապետ, գյուղապետ էին նշանակում, որ մի հատ էլ կառավարեն, չէ, հրաման կատարեին, վերջ։ Սանք էլ են հրաման կատարող, կապ չունի Երևանի քաղաքապետա, վարչապետ կոչեցյալա, նախարարա։ Ինստիտուտները պիտի զրոյանան, ինստիտուտի գոյություն չունենա, իսկ պետությունը ինքը պետական ինստիտուտ է, չկա պետական ինստիտուտ, չկա պետություն։ Պետություն չլինելը հայտարարությունով չի լինում։ Պետական ինստիտուտի զրոյացումով այն ինչ որ արվում է հիմա։ Պետական ինստիտուտն է, բանակը պետական ինստիտուտ է, բանակում ի՞նչ է տիրում, ի՞նչ են անում։ Ազգային անվտանգության ծառայության 4 գլխավոր դեպարտամենտները մեջից հանեցին։ Ինչի՞։ Այդ կառուցն էլ քանդվի։ Որևիցե նախարարին նայեք, իրենց մասնագետն է, այս ԿՈՎԻԴ-ի համավարակների դեպք նախարար են նշանակել ոչ բժշկի։ Գժանոցը ո՞նց է ալնում։ Պետք չի գժվել, ուղղակի պետք է ճիշտ գնահատել, որ երկիր երբ որ օկուպացված է, ապա այսպիսի նշանակումներ են անում, որ այդ մարդիկ չկարողանան կառավարել։ Ուզեն, չուզեն, չկարողանան։ Փոխարենը կա ֆոնդ աշխատողներից, փոքր բիզնես, միջին բիզնես, դրանցից հարկերը վերցնեն, հետո պարտք վերցնեն։ 9 միլիարդի զենք են արել, ուր է այդ զենքը։ 60 հոգի փողոցից հավաքում տանում էր զենքը ցույց տար, ուր է։ Այդ 9 միլիարդի զենքը ուր է։ Փաշինյան, ուր է այդ 9 միլիարդ, Պապիկյան Սուրը, ուր է։ Ալիևն ասել է ես պլոմբը վրան 6 միլիարդի զենք եմ տարել հայերից։ Էս է իրականությունը։ Կառավարում չկա, օկուպացիոն ռեժիմը միայն տեր ու տնօրինություն անում օկուպանտը։ Ներսում կառավարում չկա։ Թող մեր քաղաքական ուժերը լավ հասկանան, որ քաղաքական պայքար չմղեն։ Թող էլի գնան մասնակցեն ընտրությունների։ Նույնը Նարեկը պիտի խնդրենք Նարեկ Սամսոնյանին դադարեցնի։ Ես օրինակը բերեցի, չէ, մերը 40 օր հացադուլի նստեց, հետո մահացավ, եւ ինչ։ Եվ ինչ։ Եվ ինչ, ոչ մի բան, ով է հիշում մայերի մասին, ով է պատասխան տվել, որ Արմեն Գրիգորյանին տարան հիվանդ մարդուն խոշտանգեցին, մահացավ, ով պատասխան տվեց դրա համար, որ հիմա երկկողմանի թոքաբորբ անում Սամվել Կարապետյանը, ով է պատասխան տալիս դրա համար։ Խելագար շիզոֆրենիկը հրաման ա տալի, գնացեք, չգիտեմ ինչ արեք, որ այդ ծանր վիճակում է Միքայել Սրբազանը, ով է պատասխան տալիս դրա համար։ Բագրատ Սրբազանին նայում ես, չգիտեմ ինչ վիճակում է, ով է պատասխան տալիս դրա համար։ Բա Վարդան Ղուկասյանի վիճակը, տեսաք ինչ էր անում Զարուհին գիշերը։ Այ սադիստ, սադիստ, գիշերը տանում այնտեղ, կես ժամ պահում են, հրաման ա տալի, հետ են բերում։ Գիշերը վատանում ա շտապ օգնությունը գալիս ա, թույլ չեն տալիս։ Էս ով են բանը, երջանկացել են, այն շիշ բռնող են ծաղրածուներով երջանկացել են, ծաղիկը ձեռքը բռնած գնացել դիմավորել այդ ծաղրածուն։ Էս էլ մի հատ ծաղրածու ա նոր Հայկի նման են, կարգին Հայկոյի նման հերթական ծաղրածուն ա իր արևին ուզում սարքի Նիկոլը շիշ բռնողին էլ, իբր թե անդիմություն ա, իբր չգիտեմ ինչ ա, մի հատ նոր ծաղրածու ա էլի հրապարակ եկել։ Եկել ենք բան անելու։ Ուրեմն Հայաստանի բանտում նստած մեր ամենաերևելի, մեր մեծ հայերին խոշտանգում են։ Դրա մասին ծպտուն չկա։ Բաքվի բանտից գնացել են, խոշտանգված ու չգիտեմ ինչ եղած, 6 տարի է տառապանքի մեջ եկել են, դիմացնել տվել են երկու ահաբեկիչ մարդասպանների, հələ հայտնի էլ չէ ինչ վիճակում են եկել էս մեր 4 հայրենակիցները։ Համար բան հաղթանակ են, հա, ինչ հաղթանակ։ Հա, շատ լավ է, որ վերադարձել են, բայց ինչ հաղթանակի մասին կամ ինչ գործ անելու մասին է խոսքը։ Բա եթե դուք գիտեք, որ ահաբեկչին կարող եք տալ 4 հոգու բերեք, գերիներին պահեիք, բոլորին բերեիք։ Չգիտեիք ձևը դրա։ Դեբիլ եք, թե ձեզ բան չի, լավ չի, որ գան նախագահներն ու Ռուբեն Վարդանյանը որ վերադառնան։ Լավ չի։ Լևոն Մկրտչյանը որ վերադառնա, Մնացականյան։ Լևոն Մնացականյանը որ վերադառնա, Դավիթները որ վերադառնան։ Ինչևէ, ունենք էլ ինչ ունենք։ Բայց մի հատ ինչ որ բանով ավարտենք։ Դե ավարտել է, հեսա նորից եմ ասում։ Իրավիճակը համարժեք չէ գնահատում, նույնիսկ կենցաղում, կյանքում ցանկացած մարդ իրավիճակը համարժեք չի գնահատում, իր ցանկացած գործողությունները արդյունք չի տալիս, հետևանք է լինում։ Ամենաառաջինը եւ քաղաքական ուժերի, եւ փորձագիտական շրջանակների, եւ զանգվածային լրատվամիջոցների, եւ հասարակական կազմակերպությունների նախաձեռնությունների այս իրավիճակը համարժեք գնահատելն է։ Բավ է զայրանալ, զարմանալ, բարկանալ, թե ինչու է այսպես անում։ Ինքը չի կարող ուրիշ ձև անել։ Օկուպացիոն ռեժիմում կոլաբորանտ կառավարությունը, կոլաբորանտ իշխանությունները միայն այսպես են անում։ Բացեք ցանկացած պատմություն, երբ որ երկիրը օկուպացված է, օկուպանտը ոնց է իրան պահում, ու զուգահեռները կտեսնեք։ Եվ դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ես կարծում եմ Սալավիովը ինչ որ ասեց, սրանք բավական լուրջ են ընդունել Սալավիովի ասածը, որտեղ սա իհարկե Սալավիովը ինքը ուղղակիորեն փաստորեն եթե օկուպացիոն ռեժիմ է, իսկ մեր համար գոնե եթե չի։ Օկուպացիոն ռեժիմը Ռուսաստանը ասում է, եթե ես հատուկ ռազմական գործողություն արեցի, գալու եմ այդ օկուպացիոն ռեժիմը ոչնչացնեմ։ Իսկ այդ գործողությունը կոչվում է ազատագրում, եթե օկուպացիոն ռեժիմը ոչնչացնում են։ Այդ դրա համար ես կարծում եմ բավականին խառնվել են իրար։ Այսքանը։ Նեղ սրտեր են, ասում են, ինչու եք մեզ ասում, չգիտեմ, մտավոր հետամնաց կամ հիմարություն եք արել, բա որ ձեզ խաբում էր, ասում էր, բոլորդ վարչապետ եք։ Ես հարց եմ տալի, հա, վիրավորվում եք, կարող է չափն անցա։ Եթե դուք բոլորդ վարչապետ եք, հարց տամ էլի, պարոն Նահապետյան, ինչքան էր ստացել վերջը, այդ ինչի 20,000 դոլար թոշակառուներին ինչի պարգևավճար չստացան։ Որտեւ օկուպացիոն ռեժիմում թոշականուների մասին չեն մտածում։ Ասում են, դու մեզ բան ես ասում, բա ես էլ ասում եմ, դու ասում ես դուք եք արել ես, հետո ոչ մեկն էլ չի արել, քեզ պատրաստի բերեն, նստացրել են համապատասխան ներսի ու դրսի ուժերը։ Քեզ մի երևակայեք, թե իբր թե դու ինչ որ բան ես արել։ Ասել քեզ մի հատ պոլիփեդելներ պիտի բերեին նստացնեին, որովհետև գիտեին, որ ոնց քշեն, տենց քշվելու ես, այսքան բան։ Բայց դու որ խաբում էիր, կամ է ժողովուրդը մի ամեն իբր ժողովուրդն է արել։ Դուք չեք արել։ Որ ներսից ու դրսից չուզենային, դուք այս ամեն ինչը տեղի չէր ունենա։ Պետք է անեին, որ Արցախն ու Հայաստանը հետո հեշտ նվիրեին։ Բա որ դուք այտենց հետո էլ ասես դուք եք արել, այս բոլորը ձեր արածն է։ Հիմա էլ ասում է գործանողը մենք ենք, բա մենք դի միլիոնները ստանանք։ Ինչ է ասում։ Հա, հաշվարկ էին արել 80,000 թոշակառուի մեկ տարվա բանն ա տվել։ Պարգևավճար ա ստացել 80,000 թոշակառուի, բյուջեն իրաց տա։ 60,000 թոշակառուի, բա սիրելի թոշակառուներ, բա դուք հավատում եք, բա դուք նեղանում եք, նեղսրտում եք, որ ձեզ ասում են դուք միամիտ եք եղել, բան եք եղել, որ Անժելա, հավատացել լավ, եք, ես հա? մեր խոսքը ես ավարտեմ, նորից եմ ասում, օկուպացիոն ռեժիմը չի մտածում այդ տարածքում ծերերի, հիվանդների երկարակեցության եւ բուժման մասին։ Ծերն ու հիվանդը օգուտ չեն տալիս օկուպացիոն ռեժիմին, արտադրանք նյութական չեն տալիս, ոչ մեկի ոչ մի բան մասին չի չեն մտածում, տալիս։ մենակ իրա բանդան պահողի։ Ես առաջինը օկուպացիոն ռեժիմի համար գլխացավանք է։ Բալաստ է, ավելորդ բան է։ Դրա համար չի տալիս։ Դրա համար այդ բուժումն էլ իբր, չգիտեմ, ապահովագրական կապիկություն են անում։ Դարձեց վճարովի։ Այո, ամեն ինչ վճարովի է, այդ նշանակում է, որ ով թալանում է, ապրելու է, ով չի թալանում, դի մեռնի, այս է օկուպացիոն ռեժիմի։ Իսկ այդ ապրողներն էլ օկուպացիոն ռեժիմի ներկայացուցիչներն են այս տարածքում։ Այս է կոլաբորանտ կառավարության ամբողջ գործունեության ալֆան ու օմեգան։ Եվ պետք չի զայրանալ, զարմանալ եւ այլն, ուղղակի պետք է հասկանալ դրանց բխող բոլոր հետևանքներով։ Հասկացանք, լուծումները կան։ Այսքանը։ Շնորհակալություն։